80-ներին, երեկ ողջ օրը տարբեր ուղղություններով քարոզարշավները շարունակվում են։ Ազգակործանը կամ հարբեցող ծաղրածուն գնացել էր Սիսիանի ուղղությամբ, այնտեղ է նաև Գեղարքունիքում էր Ռոբերտ Քոչարյանը Հայաստան դաշինքը և Սամվել Կարապետյանի թիմը էլի այդպես Սյունիքի տարբեր տեղերով պտտվում էր, շատ ուշագրավ էր հետևել այդ ամենին։ Այսօր էլ ազգակործանը կամ հարբեցող ծաղրածուն, ինչպես ասում էր Ալիևը, Երևանով է պտտվում։ Հետաքրքիր էր, որ գնացել էր, ուզում էր քարտով ստանալ, մտնել մետրո, լավ, ճիշտ նկատեց պարոն Նահապետյանը, փաստորեն այդ մետրոն Ոնց եմ քեզանից զզվում, ասեց մետրոն և թույլ չտվեց։ Հայտնի, հիշում եք, կարգին հաղորդման։ Այո, այո։ Մերժում են, այս մարաթոն ամենտեղ մերժում են, մնացել են մարդկանց հույսին, որ ստիպելով, պարտադրելով գալիս են, բայց մենք գիտենք, որ այդ ստիպելով պարտադրված եկած մարդիկ վերջում հայտնվում են միայնակ, ընտրության այդ պահին հայտնվում են միայնակ իրենք և իրենց խիղճը Աստված, և վստահ եմ, որ ճիշտ ընտրություն կկատարեն։ Շատ խայտառակ, աղետաբեր հայտարարություններ է արել երեկ, բառից բուն իմաստով աղետաբեր, այն ինչ որ ժամանակին ասում էր Արցախի հետ կապված, ասել է Սյունիքում մենք այդ ամեն ինչը կցուցադրենք, կլինի, բայց կարող ենք, չէ՞, Մարիամ, մի քիչ հետո ցուցադրել, բայց մինչ այդ Շուշիի մասին է խոսել, Սյունիքի, այո, և Շուշիի հետ կապված ինչ է հայտարարել, Արցախի հետ կապված ինչ է հայտարարել, չգիտեմ, այստեղից սկսենք, թե Պուտինի հայտարարությունից սկսենք, պարոն Նահապետյան։ Լավ, եկեք հետևենք, տեսնենք, թե Հետո էլի կվերադառնանք իրեն։ Չէ, չէ, Շուշիի և Սյունիքի հետ կապված հայտարարություններ է արել։ Հետո կվերադառնանք նորից Այո, հետո կվերադառնանք։ Հայոց արժանապատվության միջնաբերդի 2018-ի Շուշիի ազատագրման 16-րդ տարեդարձն է։ Եվ ես նախ և առաջ ուզում եմ բոլորիս շնորհավորել այդ դարակազմիկ և շրջադարձային հաղթանակի առիթով։ Ստոպ։ 2018 թվական, տականքակույտը եկել է իշխանության, շնորհավորում է հայ ժողովրդին հաղթանակի առթիվ, իբրև թե այդ հաղթանակի կրողն է, այդ հաղթանակը մեր ուժն ու Դա որ թիվ էր, 2018 թվական։ Բայց Շուշիի ազատագրման 16-րդ չէ, 26-րդ պիտի ասեր։ Այդտեղ 16 ասեց։ Այո, այդտեղ սխալ ասեց։ Եվ այսպես կոլաժի պես սարքել են, հետաքրքիր է։ Անցնում են տարիներ, ինչպես ասում է ձախ Հարութը։ Շուշին այդ դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Եվ այո, պետք է Ստոպ։ Դժբախտ և դժգույն պատերազմից հետո, երբ որ տականքը արդեն հանձնել էր Արցախի հանրապետության կեսից ավելին, 70%-ը չէ, մոտավորապես, ընդ որում մեծ մասը այդ հանձնված 44-օրյա պատերազմից հետո հանձնել է առանց մեկ կրակոց, ուղղակի նվիրաբերվել է թշնամուն Շուշիի հետ միասին, և այնպիսի լկտիություն և սանձարձակություն, որ հայրենիքը հանձնելուց հետո գալիս և բղավում է, այդ գիտեք ինչու է այդպես անում, որտեվ այն տականքը, որ գնաց, կամ այն տականքը, որ չգնաց ընտրության, այդ դուք եք իրեն ուժ, այս լրբությունը տվել, այս լկտիությունը տվել, այս սանձարձակությունը տվել, որ ինքը հանձնի, հանձնելուց հետո էլ գա մոտավորապես ասի՝ լավ եմ արել, դա ոչ մի բանի պետք չէր, այդ հայրենիքը տենց տվել եմ։ Հիմա եկել է արդեն մեր օրեր, երբ որ դժգույն, դժբախտ էր, հիմա տեսեք ինչ է ասում։ Գրել, որ Ղարաբաղի շարժումը ճակատագրական սխալ ա եղել մեզ համար։ Ալիևի կողմից ագրեսիվ պահվածքի մթնոլորտում խոսել փոխզիջման մասին, Լսում եք, նույն տականքն է, երբ որ երեկ չէ առաջ օր ասում է, դա ինչ դժբախտություն է եղել Ղարաբաղյան շարժումը, էս հիշում եք, հələ դեռ բանը, էս են հələ այն հայտնի, չէ, ընդդիմադիր չէ, ինչ ռեկետ անող, տենց ձեռքի հետ խմբագիր։ Խմբագիր, մի քիչ խմբագիր, հա, դրամաշոր, մի քիչ խմբագիր, մի քիչ բան, այս այդ մարդն է, որ արդեն հաթաթա էր տալիս Ալիևին, ասում էր դու սա ես, այն հələ դեռ պետք էր խաբել ու մոլորեցնել, խնդրեմ դիր։ Խոսել Հայաստանի Հանրապետության Ինչ փոխզիջում ասում ա, ինչ տա, ոնց կարելի է։ Ահա։ Հայաստանի և Ղարաբաղի կապիտուլյացիա։ Ահա։ Ահա, այս ասում այն տականքը, որ ինքը կապիտուլյացիա է ենթարկում, բայց հետ սա ուղղակի այն մարդկանց համար, որ մտածում են, որ այս աղետը կոնկրետ իրենց տուն չի գալու, այն անպատասխանատու, ինչ ասեմ, այդ էլ է, այդ անպատասխանատվությունը, որ մենակ ընկած եք ձեր կենցաղով, էս են տականքի համար էլի, որ մտածում եք, չէ, դա գալու է, ասենց մեր կողքով անցնելու է, գնալու է։ Ինչ է ասում հետո։ Մեկնաբանության հարցը։ Ես ինչ եմ նկատի ունեցի, դուք ինչ եք նկատի ունենում։ Չէ, հետո հիմա դիր թե ինչ է ասում, այն մյուս տեղում, հետո որ փոխում է խոսքը, մյուս, էս երկու մի հատ էլ ունեինք։ Ահա։ Էս անձն է, ուղղակի նրանք, երեկ ճիշտ ասեց Ռոբերտ Քոչարյանը, փաստորեն մեր ժողովուրդը, ես չգիտեմ, ուրիշ ժողովուրդներ էլ են այսպես, պարոն Նահապետյան, ոչ թե կարճ, խայտառակ կարճ հիշողություն ունի։ Մարդը 10 օր առաջ մի բան է ասում, հետո հիմա մեկ այլ բան է ասում, անցնում է մեկ ամիս, մեկ ուրիշ բան է ասում։ Հիմա լսեք այստեղ ինչ է ասում։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ստոպ։ Հիշում եք։ Հիշում ենք, չէ, պարոն Նահապետյան։ Հիշում ենք։ Այդ բանն էր, երբ որ ինքը ասում է Հայաստանն է եւ վերջ, այս դրել է, չէ՞, որ հիմա Սյունիքն է ասում, էտա։ Հայաստանն է եւ վերջ, այսպիսի հայտարարություն է անում Ստեփանակերտում, դրանից առաջ էլ հիշում եք, ինքը այդ 18 թվական, իմիջիայլոց իմ նողկանքը հենց այդ փուլում եկավ, որ սիրում ենք ձեզ, առհասարակ մարդը, որ տենց սիրո մասին, հայրենիքի, սիրած եք, որ բղավում է էմոցիաները, այդ արդեն սուտ ու այլանդակություն է, որտեվ ես չգիտեմ, այդ զգայուն այդ բաների մասին տենց բղավում են այդպես, դուք լսել եք մի նորմալ մարդ, սիրում եմ, այդ այլանդակ իրա, որտեվ երեկ էլ այդ նողկալի բանն է մի հատ։ Այդ նույնն է, որ ասենք մարդ ասի, քաղցած եմ, օրինակ քաղցած որ լինի, կարող ասի, չէ, բղավի, քաղցած եմ։ Սիրո մասին ընդհանրապես չի դրսևորվում։ Չէ, այս մարդու պարագայում էդ է։ Էդ էլ ասում, երեկ հարցը, միսը, ոչխարի, ասում են գառան, գառան, ոչխարի, դե ասում են, որտեղի գառան, չեք տեսել է, ընդ որում գնացել է դրանից առաջ մի քանի հանդիպում է եղել, մի 100 հոգու ձեռք է բռնել, չգիտեմ ինչ է արել, որ սկորնել, հետո դնում է Սուրեն Պապիկյանի դիմաց, տեսաք։ Ուտում, ուտում է, հետո սենց ոտքը ասում է, գառան, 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 միզդան։ Ձայնս էլ փոխվեց արդեն, բանի մեջ է, գառան, էս որտեղի գառան։ Բա տեսնում եք ինչ ծանր գործ է անում ինքը։ Միսա, գառան, դուք ուզում եք։ Ուտեմ գառան միսը։ Հիմա այդ նույն մարդը տենց ոնց որ ուտելու նկատմամբ է, փաստորեն, դե ոնց է տենց ուտելու էմոցիան, որ գալիս եմ ուտեմ, նույնն ինքը ասում է, սիրում եմ, հետո ուտում է, այդպես հայրենիքն էլ, էլի ոնց որ միսը, չէ, նույն բանն է, նույն կերպ է, չէ, ասում, նույն էմոցիայի տակ է։ Մի հատ դրեք, հեսա մի քիչ էդ էլ կղժա, հա։ Ղարաբաղը միշտ եղել է Ադրբեջանի Խնդրեմ, տեսաք, չէ, քանի տարվա տարբերությամբ, սիրում ա, մերն ա, տականքներ չմտածեք մեկ մետր, Արցախից կապիտուլյացիայի մասին չմտածեք։ Եվ այս նույն սրիկան, տեսեք ինչ է ասում տարիներ հետո։ Միշտ ճանաչել է Ադրբեջանի կազմում։ Որովհետև Սյունիքը եղել է, կա և կլինի Հայաստանի Իմ խեղճ ու կրակ սյունեցիներ, իմ խեղճ ու կրակ ազգ, իմ ժողովուրդ, Աստված իմ, այս նույն սիրով, պարոն Նահապետյան, այն ինչ բղավում էր փաստորեն այս մարդը, Արցախ, սյունեցիներ ջան, ինչ ասեմ, տեր կանգնեք, առուշ, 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 ոնց ասեմ, որ բոյիդ հասնի, որովհետև ամոթ ա, որ ասեմ ուղեղիդ, հիմա կվիրավորվեն, էլի, ես ինչ է, բոյիդ, ոնց ասեմ, այդ երկարությանդ հասնի նստած, ինչն է սա, ինչն է իր ծափ տալի, չի ուզում քո մասին խոսել, գիտես, այնքան տհաճ ա, ինչ է, ինչն է իր ծափ տալիս, որ բերել ա գլխիդ վրա կանգնացրել ա թուրքին, հա, ինչ է, ասենք այն Արսենյանի տղեն հասկացանք, միլիարդներ են աշխատում, մարդը խնդիր չունեն, ջանդամ թե ջերմուկի գլխին չի կանգնացրել, իրանց հյուրանոցի գլխին, գործարանի գլխին, հոր տան գլխին, հայրական, պապենական հողերի գլխին, ինչն է։ Հիմա ասեց Սյունիքը, հասկացա՞ք ինչ է, պարոն Նահապետյան։ Մարդը Սյունիքը ասում է, սիրում է, մերն ա Սյունիքը, իսկ երբ որ Նիկոլն ասում է, սիրում եմ, ու մերն է, թե ինչ է լինում, սիրելի հայրենակիցներ, Երևանում վերընկած անտարբեր, ես հատկապես են անտարբերների կամ թրքահպատակների, որ պատրաստվում են ընտրել և 1 միլիոն ադրբեջանցու, որովհետև այդ ձեզ է թվում, որ պիտի 300 հազարով բավարարվեն։ 300 հազարը կգա, հետևից արդեն կվերջանա, այլ Հայաստան գոյություն չի ունենա։ Հասկանում ա, բոյիդ հասնում ա, առուշ։ չեմ ասում, ամոթ է ասեմ ուղեղիդ, բոյիդ հասավ, նորմալ է, չէ՞ որ ասեմ բոյիդ, պարոն Նահապետյան, թե ուրիշ ավելի խելոք բան խորհուրդ կտաք։ Նիկոլին ի դեպ շատ հեշտ է հաշվել, վստահաբար եմ ասում, նման կարևոր հարցերում ինչ ասում է Փաշինյան Նիկոլը, պիտի հասկանալ ուղիղ հակառակը, տեղի է ունենալ տրամագծորեն հակառակը։ Ահավասիկ այս մի քանի ուրախանում, բոյին եմ հարցնում։ Այս մի քանի տեսանյութը, որ մենք նայեցինք, նայեցինք նաև տրամագծորեն հակառակ իրողությունները, որ հայտնվել ենք մենք։ Հետևաբար, երբ որ այո, ես այդ վտանգը տեսնում եմ Սյունիքի հետ կապված, երբ ասում է, ի դեպ ասեմ Սյունիքը ինչպես է տալու։ Եթե կռվով չեն վերցնելու Հայաստանը, եկեք դնենք մի կողմ, հայ, այդ տարբերակը արդեն ինքնին պարզ է։ Ուրեմն կա միջանցք, այդ Տրամպի ուղին, տրիպը, որը իբր ամերիկյան կազմակերպություն է հսկում։ Հետո այդ կազմակերպությունը իր ազդեցությունը հսկայական մեծացնելու է, եւ հետո այդ կազմակերպությունը պարզում է իր բաժնետոմսերը վաճառելու է, ասենք, այլ ընկերությունների։ Մեկ էլ պարզում է, որ այդ ընկերությունները դրանք թուրքական եւ ադրբեջանական ընկերություններ են։ Եվ հետո թուրքական ու ադրբեջանական ընկերությունները որպես տնտեսվարող սուբյեկտ այդ միջանցքի հսկողության հետ կապված իրենց սահմանները մեծացնում են, օրինակ, եւ պահանջներ են դնում նաև Սյունիքի եւ հարակից շրջաններում միջանցքի անխափան աշխատանքի հետ կապված։ Այսինքն ես ասում եմ, թե ինչպես կարելի է խաղաղ ձևով ուղղակի տարածքը վար։ Հետո մեկ է պարզում է, որ Սյունիք պիտի վերադառնան, ասենք 150,000 ադրբեջանցի, օրինակ։ Սյունիք, հենց կոնկրետ Սյունիք են գալու։ Մի 150,000 պիտի գան Սևանի ավազան, ասենք իրանց նախկին բասագեչերը, Վարդենիսը։ Ասենք պիտի գան ապրեն արդեն։ Եվ ոնց են ապրելու։ Եվ եթե որևիցե մեկին թվում է, որ սա հեքիաթ է, ես ուղղակի ուզում եմ նայել ժողովրդագրական վիճակը, կարծում եմ սրանից հետո մենք այդ զուգահեռները անպայման մեր հանդիպումներում պիտի ասենք։ Աջարիայի վիճակը առանց թուրքերի մինչև 1991 թվականը եւ 1991 թվականից հետո Աջարիայում ինչա տեղ ունենում այսօր։ Ամբողջ Աջարիան օկուպացված է Թուրքիայի կողմից, թուրքական կապիտալ, թուրքական հատուկ ծառայություններ, թուրքական կրիմինալ, թուրքական հոգևորականներ, մսկիթներ, դպրոցներ հոգևորական, եւ վրացիները շատ տեղեր Աջարիայում անգամ իրավունք չունեն մտնելու։ Այսինքն Աջարիան լավագույն օրինակն է, թե ինչպես Հայաստանը կարելի է տարիների ընթացքում ուղղակի գրավել։ Ես կարծում եմ, որ պարոն Նահապետյան, դուք շատ լավատես եք։ Ես այդ լավագույն տարբերակն եմ ասում։ Շատ լավատես եք, որովհետև նախ Աջարիայում էգզիստենցիալ բան հարց չկա վրացիների, իրանց մի համար այդ հարցը չկա։ Իսկ մեզ համար կոնկրետ այդպիսի հարցի եւ խնդիրը դրված է, որովհետև մենք ցեղասպանված ժողովուրդ ենք եւ Թուրքիան, մենք բազմիցս խոսել ենք, Թուրքիան հարց ունի, Թուրքիան պիտի չթողնի, որ այստեղ հայ մնա, որովհետև եթե հայ է մնում, ինչ որ մի պահից դառնում է դա միավոր, եւ այդ միավորը ինչ որ մի պահից խոսում է իր պատմական հայրենիքի մասին կամ իր թուրանական ծրագիրը խաթարում է։ Եթե այդ ձեր ասած պլանի, այդ պլանը ունի Թուրքիան, կարող էր դա մի քանի պլան կարող էր հանդուրժել Արցախում հայություն, ինչի՞ չհանդուրժեցին։ Մի հայ չեն հանդուրժել։ Իրանի սահմանի եւ Իրանի դեմ խնդիր կար։ Նույն խնդիրը այստեղ է, չեն հանդուրժելու, ոչ մի հայ ոչ մի հայ այստեղ չի մնալու, այն որ արցախահայություն կամ այն մյուս տեղերում, որ ասում էին, ինչքան վատատես եւ չափազանցնում եք, հիմա գնացեք, խնդրում եմ, Սյունիքի այդ արոտավայրերը փորձեք մշակել։ Արցախ չեմ ասում, Սյունիքի այդ արոտավայրերը, որ հանձնել է ինքը թուրքին։ Գնացեք, այդ ծառեր, բան, օգտվում եք, ջերմուկի բարձունքները փորձեք այնպես, որ ոչ մի հայ իրենք այստեղ հույս չունենաք, որ ձեզ համբալ են պահելու, որ մեզ թուրքերը համբալ են պահելու։ Ես ուղղակի ես գիտեք ինչի եմ ասում, ես խորը հիասթափություն ունեմ մեր ժողովրդից, որովհետև պարոն Նահապետյան, չեմ հոգնելու, ես կարծում եմ ինձ հետ համաձայնեք, եթե մի ժողովուրդ, մի մարդ ապրումակցում չունի, ինքը ավարտված մարդ է։ Եթե 21-ից հետո չի ունեցել եւ գնացել է սրա հետևից կամ չի գնացել ընտրության, ինքը ավարտված մարդ է։ Հիմա մեր ժողովուրդը 600 քանի հազար ընտրող ցույց տվեցին, որ այդպիսին է։ Ես ուղղակի իմ խղճի առաջ, ես մինչև վերջ, մինչև ընտրություն ասելու եմ, հիմա եթե ժողովուրդը այդպես, ես պարոն Նահապետյանն էլ այ միջալոց, չգիտեմ, պարոն Նահապետյանն էլ, ես իհարկե իր համբերատարություն ես չունեմ, որտեվ ինքը շատ ավելի փորձառու բան մարդ է, ավելի հավասարակշռված, չգիտեմ, պարոն Նահապետյան, ես ինչ եմ ես։ Ընտրությունը մերն է, ես ուզում եմ ասել, որ այո, իշխանությունը եւ իշխանության տերերը, Թուրքիան, Ադրբեջանը, Բրիտանիան, Ֆրանսիան փորձելու են ամեն ինչ անել, որ Փաշինյանը վերարտադրվի։ Սա հասկանալի է, բա մենք ինչ պիտի անենք։ Էլիտաները մեր առաջին հերթին, մեր էլիտաները առաջին հերթին, իրենց համախոհները, մեր ժողովրդի մի մասը եւ մյուս մասը, որը առ այսօր դեռևս մոլորությունների մեջ է, առանց անտրտունջ կերպով պետք է համոզել, բացատրել, ասել, հորդորել, մի քիչ ավելի խիստ երանգներով այդ հատվածի հետ խոսել, միգուցե շատ ավելի սիրով խոսել, ինչ որ ձևով այդ մարդկանց բանականությունը սրտին հասնել է պետք։ Փորձենք, որտեղ մեր ժողովուրդն է, այնուամենայնիվ օտար չի։ Եվ ամենակարևորը ես կարծում եմ, որ մենք այդքան ժամանակ չունենք։ Այսինքն, երբ որ ես Աջարիայի տարբերակ ասի, սա մեզ համար լավագույն տարբերակն է, եթե այդպես գնա։ Ես ավելի շուտ հակված եմ առավել իրատեսական եւ վատթարագույն տարբերակի, եւ որի վերաբերյալ, եթե մինչ այդ, ասենք, մի քանի տարի ես պարբերաբար դրա մասին ասում էի, այդ թվում նաեւ 23-ի Արցախի հայաթափումից հետո, 23 թվին, հիմա դրա մասին անթաքույց, առանց եթևեթանքի, շատ հանգիստ, շատ ավելի ոչ վիրավորական, ոչ վիրավորող բառերով, բայց շատ ավելի կոռեկտ եւ հստակ ասեց Ռուսաստանի Դաշնության նախագահը։ Մինչ այդ մի հատ իրա պատասխան էլ կխնդրեի տայք, որ ասում է Արցախյան Ղարաբաղյան շարժումը, այնքան տհաճ է այդ Ղարաբաղ բառը, որ ասում է Ղարաբաղյան շարժումը ավարտված է։ Չէ, որ ասում է ճակատագրական սխալ է եղել։ Այսինքն, սիրելի հայրենակիցներ, բոլոր տեսակի հաղթանակներ, հայրենիքը այդ ինքնին սխալ է, հաղթանակ ինքնին սխալ է։ Այս մարդը միայն ասում է, որ պիտի իր ազգը սատկի, մեռնի, չապրի, հայրենիք չունենա, ես չգիտեմ, եթե թուրքը կամենա համբալ պահել, հենց այդ բառն եմ ասելու։ Ուզում եք ես նաև ասեմ Փաշինյանը դրանից հետո ուր է հետ գնալու, այսինքն ինքը աշտանաբար հետ է, չէ՞ գնում։ Գնալու է հասնի մինչև Պապ թագավոր եւ ասի Պապ թագավորից հետո ինչ եղել, այդ բոլորը սխալ է եղել, եւ միակ ճշմարիտը եւ ճշգրիտ եղել է Պապ թագավորը, որ գործի շարունակող ինքն է, որպես Պապ թագավորի նոր մարմնավորում, ի դեպ ասեմ ձեզ։ Այսինքն իր մոտ ենթագիտակցություն նաև էդ է նստած։ Չէ, մենակ հայ ժողովրդի թշնամին կարող է այդպիսի բան ասել։ Հիմա դե եթե ինչ որ մարդ կա, ինչ որ անասուն կա, որ մտածում է, որ այս փուլում ինչ որ հաց է գողացել, ինչ որ մի քիչ բիզնես է անում, մի քիչ բան, ասենք անասուն։ Եթե այդպես կա, ինչ ասես։ Այս մարդը կոնկրետ ասում է հայ լինելը սխալ է։ Հայ ծնվելը սխալ է, հայ լինելը սխալ է։ Ըստ էության մարդ լինելը սխալ է։ Մարդը առանց ազգության, առանց ինքնության ինչ է, պարոն Նահապետյան։ Մարդը առանց ազգություն, ինքնություն, այդ նշանակում է նաև կորցնել հիշողություն։ Քաղաքագիտական տերմինով ինքը աշխարհ քաղաքացի է կոչում, այսինքն չունի ինքնություն, չունի հայրենիք, բիոլոգիական տեսակ է, այսինքն կենդանի է, ուղղակի ասուն է, եւ իր համար կյանքի իմաստը ընդամենը իր մարմնի գրգիռներն են եւ իր եսը, իր էգոն, ուրիշ բան չկա։ Ծառայություն չկա, ոչ մի բան ինքը չի ծառայում, ինքը ծառայում է իր սեփական եսին, իր մարմնին եւ իր պարտքին։ Անգամ աշխարհի քաղաքացին, որ իրան հռչակում է աշխարհի քաղաքացի, որ երկրում ապրում, գնում է այն երկրում, այնտեղ բնակիչ է, հա, բայց այնտեղ բնակիչներ են։ Հիմա ինքը բացել է թշնամու առաջ դռները։ Ինքը թռնելու է, ինչ անենք։ Հա, դե ինքը Դա արդեն ձեր պրոբլեմն է, մեր պրոբլեմն է։ Ինքը գնալու է, մնացողների պրոբլեմն է, հասկանում եք դուք։ Դե էդ եմ ուզում հասկանալ։ Հիմա սյունեցիները ինչ են մտածում, Արարատի ժողովուրդը ինչ է մտածում։ Արարատ մտնելու են մի ժամից։ Մի ժամ հետո բերելու է, լցնելու է, որ օր ինքը ընտրվեց, մի շաբաթ հետո Տիգրանաշենը, նախ Տիգրանաշենը, այդ գյուղը իր ամբողջ գյուղնշանակության հողատարածքներով եւ տները, որտեղ մարդիկ ապրում են, մեծ մասը փախստականներ են Գետաշենից, Չարդախլուից, Բաքվից, ես վերջերս այնտեղ եղել եմ։ Բավականին քիչ բնակչություն կա, 6 աշակերտ դպրոցում, ցուցիչ է, չէ՞։ Բայց հետաքրքիր գիտեք որն է, որ այդ տարածքում ոչ հողերը գյուղնշանակության, որտեղ մարդիկ օգտագործում են սեփականության իրավունքով, ոչ իրանց տները, չունեն սեփականության վկայական։ Այսինքն կառավարության առընթեր կադաստրի պետական կոմիտեն չի տվել սեփականության վկայական, իսկ ինչ ասել է չտալ։ Կամ երբ են տալիս, երբ որ այդ տարածքը եւ սեփականությունը հանձնանում է Հայաստանի Հանրապետության սեփականություն, չէ՞, եւ տարածքը։ Ինչու չեն տալիս։ Չեն տալիս, որտեւ այդ տարածքը առ այս պահ չի դիտվում որպես Հայաստանի Հանրապետության տարածք, այդքան բան։ Այդ տարածքը ինձ հետաքրքիր չի, պարոն Նահապետյան, եթե ինքը ընտրվում է եւ ադրբեջանցիները գալիս են, ինչ տարբերություն Տիգրանաշեն, ինչ տարբերություն Մասիս, մեր հարվածային ուղղությունը, մեր ամենախոցելի եւ հարվածային ուղղությունը, որտեղ Հայաստանը երկու մասի են բաժանում, հենց այդտեղից է լինելու։ Ձեզ վստահաբար եմ ասում։ Ես գոնե ինչ-ինչ տարածքներին տիրապետում։ Դուք կարծում եք ինչ-որ մի հատ ապահով անկյուն կա։ Չէ, ասում եմ առաջին հարվածային ուղղությունը ամենավտանգավորը դա է լինելու։ Տավուշում տվեց, չէ՞։ Սյունիքում այդ բաները հանձնել է դիրքերը, այստեղ ասինքն ի՞նչ է նշանակում։ Ժամերի ընթացքում մի ժամ հետո հայտնվում են, ասենք թե մեքենաներով մի 100,000 որ պիտի պաշտպանեն, տարածքները պաշտպանեն առաջին հերթին։ 100,000 չէ, բայց ինչի պաշտպանեն, պիտի դրա համար գլխավոր հրամանատար ասի պաշտպանի, գլխավոր հրամանատար ինքնահռչակ մարդը ասելու է, որ դռները բացեք, որտեղ այդ մարդիկ պիտի գան։ Այդ մարդիկ գան, որտեղ են ապրելու, պարոն Նահապետյան։ Որտեղ ցանկանան, տիրոջ իրավունքով։ Քլեչը չէր եկել այստեղ, ասում էր ես այստեղ զգում եմ ինչպես իմ տանը։ Դուք ասեցիք, չէ, որ երբեք թուրքերը պատահական բան չեն ասում։ Այն է արևելքի ժողովուրդը եւ արևելքի քաղաքագետները, դիվանագիտական կորպուսը, ընդհանրապես դիվանագետները պատահական բան չեն ասում, բայց արևելքինը առավել եւս ամեն բառի տակ հսկայական իմաստներ է դրվում, հսկայական։ Օրինակ, մի օրինակ բերեմ, անգամ արևմուտք, այսպես չասեմ արևելք, հա, Ռուսաստանը եւ արևելքը եւ արևմուտք։ Երկրի նախագահ հրավիրում է, Պուտինը հրավիրում է Էրդողանին, հանդիպման վայրն են եւ մի բարձրավանդակ բանի վրա այդպես մի քանդակ է դրված, փոքր քանդակ։ Ասենք ինչ քանդակ, այսինքն այդ քանդակը ինչ որ բան ասում է, պարզում ասում է։ Պարզում է ասում է, քանդակը Նիկոլայ առաջին այս տարածքների հիմնականում ազատագրող եւ ռուսական կայսրությանը միացնողը։ Պատահական չէ, այսինքն մեսիջը ո՞րն է, ինքը շարունակողն է այս տարածաշրջանում Նիկոլայ առաջինի քաղաքականությանը, վերջ։ Իհարկե, երբ որ Քլեչը, ընդ որում Քլեչը սկզբունքորեն ոչ մեզ էր ասում, այդ ներքին սպառման համար էլ չէր, ոչ էլ իշխանություններն էր ասում, ինքը ասում էր Մակրոնին, ասում էր տեղդ իմացի, եթե քեզ թվում է, որ այս տարածքի տերը դու ես եկել ես տիրոջ իրավունքով ֆրֆռում ես, այս տարածքը մերն է։ Ինքը Մակրոնին էր ասում, սա է իմ տունը եւ ոչ թե քո տունը, դու ոնց եկել ես, տենց է գնալու ես։ Իսկ մենք ստեղ ենք։ Մենք ստեղ ենք Ադրբեջանով, մենք ստեղ ենք հարևանությամբ, մենք ստեղ ենք փակ սահմաններով, մենք ստեղ ենք Հայաստանի հետ տնտեսական համագործակցության բազմաթիվ թելերով եւ մենք ստեղ ենք մեր պատմական հիշողությամբ, երբ որ մենք ստեղ ենք Ֆրանսիան ուր էր, օրինակ ասենք, հա։ Թուրքիան էս է։ Եվ մենք հասկանանք Թուրքիա եւ Ադրբեջան նպատակները Հայաստանի հանդեպ ո՞րն է։ Վստահաբար այս տարածքը կուլ տալ, կուլ տալու ասում լավագույն ձևը աջարական տարբերակն է, երկար, բայց հետո վերջին հաշվով ձուլելու են եւ այլն, այսինքն ինչպես ասում են, լույսերը կարող ես անջատել վերջինը օդանավակայանը եւ դուռը փակել։ Ավելի արագ տարբերակ, ես հակված եմ ավելի արագ տարբերակին։ Եվ ավելի արագ տարբերակը մենք ստեղ պիտի չլինենք, ընդհանրապես չլինենք։ Եվ երբ որ հիմա կարող ենք արդեն Ռուսաստանի նախագահի հետ ասացին։ Այո, եւ Ալիևի երկու հայտարարությունները այս ընթացքում, որ ասել է, այսօր այսպես կոչված եվրոպացի դիտորդները դեռևս ենթադրաբար հերթապահություն են իրականացնում Ադրբեջան-Հայաստան սահմանին։ Ես ասել եմ, Ալիևն ասում, որ եթե մենք մեր կրակոց արձակենք, նրանցից ոչ մի հետք չի մնա։ Տեսեք ոնց է հեգնում։ Մի կրակոցով այդ ամբողջ բանակը փախտելու է։ Նիկոլ բանը, Նիկոլի ղեկավարած բանակը։ Այդ որ դուք տենց ձեզանից գո իբրև թե եվրոպացիք եկան, իմիջիայլոց անցած հաղորդման ժամանակ պարոն Նահապետյանի հետ հիշատակեցինք Բորիս Ջոնսոնին, որ իր խոսքում 2-3 անգամ նշել էր Պուտինը, որ արդեն հասել էին պայմանավորվածության, որ պիտի դադարեցնեն, չսկսած պատերազմը Ուկրաինա պիտի դադարեցնեին, բայց այն ժամանակվա էլի մի հատ տենց բան բոմժ էլի փողոցից եկած հիպի, այդ հայվանը որ թույլ չտվեց, որ դա կանգնեցնեն եւ ստորագրեն։ Երեկ չի առաջ օրը Պուտինը որ խոսում էր ամսի 9-ին ինչ ասեց, հիշեց նաեւ այն ձեր սիրելի Մակրոնին, որ Խոսրով Հարությունյանը շատ ճիշտ նկատեց, ասեց մենք երբևէ այսպիսի հակահայ Ֆրանսիայի առաջնորդ կամ ղեկավար նախագահ չենք ունեցել։ Ինքը Մակրոնը հակահայ է եւ դա ոչ մի կապ եւ աղերս չունի Ֆրանսիա պետության եւ Ֆրանսիայի ժողովրդի հետ։ 11% մաքսիմում, չէ, վարկանիշ ունեցող մարդու մասին է։ Իմիջիայլոց երեկ չի առաջ օրը Պուտինը ուրիշ բան էլ ասեց, որ երբ որ իրենք արդեն հայտնվել են Կրեմլում, պատրաստ է եղել ստորագրել հենց այդ պահին, գիտեք ով թույլ չի տվել, ով է խաբել եւ մոլորեցրել ուկրաինացիներին, նույն ինքը Մակրոնը։ Եվ այսօր Մակրոնը կարծում եք խղճի խայթ ունի, որ 1.5 միլիոն, ես ռուսների մասին չեմ խոսում, դրանով ոգևորված է թե ինչ, 1.5 միլիոն ուկրաինացի զոհվել են եւ տարածքի 20-30%-ի մասին է խոսքը, որ չկա եւ մնացածն է քանի կտոր է լինելու, կարծում եք խղճի խայթ ունի Մակրոնը Այդ նույն խղճի խայթ ունի, որ Արցախը տարավ ցեղասպանության, Բորիս Ջոնսոնը խղճի խայթ ունի, եւ դուք կարծում եք, որ վաղը մեկ ամսից, եթե հանկարծ սա մնա, ադրբեջանցիներն եկան, այն ինչ որ արեցին Արցախում անեն, խղճի խայթ է ունենալու Մակրոնը, էլի իր աքլորավարի ինչ որ մի բան է դուրս տալու։ Ինչ պիտի ասի, ինչա, Արցախից հետո ինչա դուրս տալիս, Ուկրաինայից հետո ինչա դուրս տալիս։ Երեկ չի առաջ օրը հիշեց նորից Պուտինը, ասեց ամեն ինչ պատրաստ ստորագրում ենք, Մակրոնը թույլ չտվեց ուկրաինացիներին, ինչ որ բաներ համոզեց եւ հետապահել իրենց։ Ոնց որ սրանց հիմա էլ ինքը անում է մեր ժողովրդին է խաբում։ Հիմա խաբում է, այն ժամանակ Ուկրաինայի իշխանությանն է խաբել մոլորեցրել, նա էլ իր ժողովրդին։ Հիմա էլ խաբում եւ մոլորեցնում են հայ ժողովրդին։ Ես չգիտեմ, այսքանից հետո պարոն Նահապետյան, արժե էլ ոնց բացատրել, էլի, որ այս դա պետք է բացատրել։ Մեր ժողովուրդը, դե հիմա ցավոք սրտի մերն է, բայց հա։ Հիմա տեսեք, դուք եք ուժ տալիս Ալիևին, որ ինքը մեզ սենց ստորացնի։ Մի կրակոցով ասում է սահմանը կդատարկվի։ Ալիևը ասում։ Այո, հետո խոսում է Բայրամովն է խոսում։ Սա էլ ասում է, որ Հայաստանում կան մարդիկ, ովքեր ունեն ռևանշիստական հայացքներ։ Ուրեմն նա ով ասում է, հիմա պարոն Նահապետյանն ասում է, ես հայրենիք ունեմ։ Ես ասում եմ, Արցախն ու Հայաստանը իմ հայրենիքն է, Հայաստանը իմ հայրենիքն է։ Մյուսը ասում է, ուրեմն մենք ինչ ենք։ Ռևանշիստ։ Վերջացավ։ Այդ նույն լոգիկայով, տրամաբանությամբ, օրինակ, մի երկու օր առաջ բավականին բարձրաստիճան չինովնիկ Ադրբեջանից իրենց պատմական անցյալն է քչփորել եւ ասել է, որ Դերբենտը կրկին անգամ, Դերբենտը դա ադրբեջանական հող է եւ հայրենիք է։ Հիմա ռուսները ասենք, հիմա այդ մարդիկ տենց են զգում, իսկ Դերբենտը երբ ա եղել ոչ ադրբեջանական, ազերիների իշխանության ներքո, Սեֆյանների շահերի իշխանության ներքո 1502-1736 թիվ։ Ընդ որում այս Հայաստանը եւս եղել է այդ կայսրության մաս։ Արևը դրա համար ասում ես, ամբողջ Հայաստանը իմ հայրենիքն է։ Այսինքն իրենք եթե Սեֆյանների իրավաքաղաքական ժառանգորդն, իսկ իրենք այդպես են ներկայացնում, որ իրականություն չի, որտեղ Սեֆյանների ժամանակ Իրանի մայրաքաղաքը եղել է Սպահանն ու Թավրիզը, ոչ Բաքուն, հա։ Հիմա եթե գանք իսկ մի հատ էլ էս մարդու ուտելը ցույց տանք, մի հատ շատ ավելի զվարճալի բան կար պարոն Նահապետյանի մոտ, բայց դա ցույց չենք տա, իրար կփոխանցենք։ Այդ բանի տեսարանը ինչով է, այսինքն ինքը ուտելը ձայնով սկզբից դիր, ահա, սեղան ա տեսել։ Թող պարոն Նահապետյանը մեկնաբանի։ Չէ, սկիզբը ավելի բան էր։ Բա ոնց կորուր դնենք։ Չէ, բա դրանից առաջ չէր ասում գառը, գառը։ Չէ, ինչ համով ա։ Դե ոնց ա բաց, ուղղակի լցրած խաշած ա, մեջ ինչ եք գցել։ Ովա, մեջ ինչ եք գցել, ով։ Ուրիշ ոչ չի բան, հաստատ։ Կարող է ջուր Հա, վերջը, լավ, լավ, այս մարդու համար երկու բան կա, մեկը, այդ որ ոսկորը ծակ է, ոնց որ ասում են ժողովուրդը, ուտելն է, չի կշտանում, չի կշտանում։ Որկրամոլություն է այդ կոչվում։ Մոլություն է այսինքն։ Եվ երկրորդը, ինքը ինձ թվում է մտքով անverջ բանտում է։ Դրա համար է բոլորին ուզում նստացնի։ Քանի որ, ասենք, այն պայքարող մարդկանց մի 100-200 հոգու նստացրեց, չի հանգստացել, հիմա որոշել է ողջ ազգին, ուզում է ամբողջ ազգը։ Ինչ որ երևի ստորացրել են, ինչ որ բան արել, հա, բանտում ինքը։ Ասում են ինչ որ բան արել, Դե եթե տնտեսական մասում է քնել, այդ ինչ որ բանի մասին նշանակում է։ Խցում չի եղել, էլի, խցում պրոբլեմներ ա ունեցել։ Ամենայն հավանականությամբ դրա համար տնտեսական մասում ա քնել։ Լավ, ինչևէ, այստեղ մի կարևոր դրվագ, ես ինչ եմ ուզում նկատել։ Հիշում եք ինքը հանուն եկեղեցու, հավատի, Քրիստոսի, քրիստոնեության ինչ պայքար էր սկսել։ Իհարկե պայքար բառը չակերտների մեջ առնենք։ Ցանկացած քրիստոնյա մարդ, երբ կերակուր ա դրված սեղանին, առաջին բանը ուտելուց առաջ նախ գոհությունը հայտնում Աստծուն այդ տված կերակուրի համար։ Որևիցե տեղ դուք երբևիցե լսել եք, որ սնվելուց առաջ Փաշինյանը այդ կարճ աղոթքը անի Տիրոջը, չէ, հիմա լսեք, չէ, չէ, լավ, ատում է, աղոթքը անի, այդ գոհությունը հայտնի, չէ, եղբայր, այդ պահին նա ստամոքսն աշխատում։ Ստամոքսը ընդամենը որկրամոլություն է, իսկապես սա ոչ այդքան քաղցի մասն է խոսում, որ անդադ ինքը ուզում է, ինքը աչքը, այն ծակ աչքը որ ասում են, հա, այդպես է։ Լավ, հիմա Եվ երեկ իր այս որ ասում է, սա վատ է, հիմա Շուշիներ էսպես գորշ, հիմա ասում էր սիրում եմ, հետո ասեց գորշ ու կեղտոտա տվեց, Արցախ սիրում եմ, գորշ ու կեղտոտա տվեց, այդ տարածքները Տավուշ բան Գեղարքունիք սիրում եմ, դու գորշ ու կեղտոտա տվեց, հիմա Սյունիքն է ասել, այս բանն է։ Մի լավ օրինակ բերեց Ռոբերտ Քոչարյանն, եթե ավելի այսպես պատկերավոր ասենք, այս մարդը հանգամանքի բերումով, որտեղ թշնամին տեսել է, ազգի տականքին գտել է, երկու հրաշալի հանրապետություն է ստացել։ Ռոբերտ Քոչարյանի ներկայացնում, ասում է, ոնց որ մեկին մի հատ հրաշալի տուն տաս, ասեն ինչ որ խնդիրներ կա, կոսմետիկ ինչ որ բան պիտի անես, այս մարդը վերցնի ու բան է անում, ասես խփում է, խփում է սյունը, մեկը քանդվում է, հետո անասունի նման գնում է այն մի պատին, խփում, խփում, կա, հետո վերջում այդ տունը փուլ է գալի, ասում է, այդ գիտեք ով էր մեղավոր, ով որ այդ տունը սարքել էր։ Ճիշտ է։ Հիմա ինքն է, այսինքն երկու հրաշալի հանրապետություն հայ ժողովուրդը կերտել է, հաղթանակ կերտել է, 1000 տարում վերջապես հաղթանակ է կերտել։ Արցախահայությունը, մեր անվտանգությունը, իմ, ձեր, բոլորի արցախահայությունը առաջին հերթին, ճիշտ է թե չէ, առաջին հերթին արցախահայությունը իրենց երեխաներով, իրենց ընտանիքով, որտեվ այդ որ գալիս պայթում էր, առաջին իրանց գլխին էր պայթում եւ առաջին իրանց բալաներն ու իրանց զինվորներն ու իրանց ամուսիններն ու իրանց տղաներն են եղել։ Պահել են, հիմա եկել է, ասում է ոնց, քանդել է, ավիրել է, պայթացրել, ասում է, հո ես չեմ մեղավոր, պետք է չլինեին։ Այս հայ ժողովուրդն, այս Հայաստանի Հանրապետությունը չէր, բայց այն որ դուք մտածում եք, որ ձեր տները մնալու են, Մասիսում ապրողներ, Երևանում ապրողներ, հանդիպելու ենք, չէ՞։ Դուք չարաչար սխալվում եք։ Չարաչար գրեք միտեղ, հետո չասեք, որ մեզ չզգուշացրեցին։ Չարաչար, եթե դուք չգնաք ընտրության կամ գնաք ընտրության եւ էլի իրեն շարունակեք ձեր այն ողորմելի, չգիտեմ, այդ մարդիկ կան, չէ, ինչ որ բաներ են ստացել այս փուլում, կամ այն աբիժնիկության վրեժը ձեր լուծեք, գնաք եւ ձայն տաք այս մարդուն։ Եւ Պուտինը խոսեց, Հա, եւ շատ կարևոր է, եկեք այսպես, հա, ես կարծում եմ այնքան կարևոր է, որ բայց ի զարմանս ինձ այդ գնահատականները առանձնապես ես գոնե տեղեկատվական հոսքերին հետևում եմ մասնագիտորեն եւ արագ։ Տենց առանձնապես տենց եւ ցանկանայի, որ ընդդիմությունը անկախ նրանից, որ ուժի ներկայացուցիչն է, իսկապես ինքը կարևոր է եւ հասկանա, թե իրականում ինչ է ասվել։ Ասվել է, որ շատ արագ պետք է որոշվի Հայաստանի ժողովուրդը, այս տարածքում ապրող երկրի քաղաքացիները, իրենք Եվրամիության հետ են, թե ԵԱՏՄ-ում։ Այսինքն, ավելի առարկայական ասեմ, Եվրամիություն ասելով Բրիտանիա, Ֆրանսիա, Գերմանիա, թե ԵԱՏՄ-ն էլ Ռուսաստան։ Եկեք այսպես, այսինքն ընտրությունը։ Եւ ասում են, թող ժողովուրդը հանրաքվեով որոշի։ Ընդ որում ասեմ ձեզ, այդ հանրաքվեն 7 սարի հետևում չի։ Դա հունիսի 7-ն է, հունիսի 7-ը, երբ որ գնում ես ընտրատեղամաս, ինքը արդեն հանրաքվե է։ Դու գնում ես, ձայն ես տալիս։ Այսինքն ինչ է ասում Ռուսաստան նախագահը, ասում է, եթե Փաշինյան Նիկոլը վերընտրվեց, այսինքն ժողովուրդը եթե իրեն ձայն տվեց, հանրաքվեով նշանակում է, որ Հայաստանը գնում է դեպի ուր։ Եվրամիություն։ Եւ հետաբար չի ունենա այն, մենք ասում ենք սիրով ենք բաժանելու, պատերազմ չի լինելու, արյուն չեմ թափելու, հեղաշրջումներ չի լինելու, բայց այն ինչ Փաշինյան Պուտին հանդիպման ժամանակ Ռուսաստան նախագահ ասեց, թե ինչ արտոնություններից է օգտվում, ինչ շահ ունի Հայաստանը տնտեսական առումով, հիշում եք, գազի գնից սկսած, տնտեսվարողին սուբյեկտներ եւ այլն եւ այլն։ Այս բոլոր արտոնություններից շատ բնական է Հայաստանը զրկվելու է։ Ուղղակի եւ չզարմանաք, երբ որ ինքը Ռուսաստանը քայլեր անի եւ երկաթուղու հետ կապված, եւ հեծի հետ կապված, եւ ատոմականի հետ կապված, եւ գազի գնի հետ կապված, եւ Հայաստանի գյուղմթերքի արտադրության բազաները մի հատ էստեղից շուկաների, կասեմ, շուկաների հետ կապված։ Սա տնտեսական մասում ինքը ուղղակի բազան սահմանապահ ինքն է հանելու։ Եթե մեզ թվում է, որ ինքը երբ որ ասեց սիրով, չէ, բաժանվենք, կոպիտ ասեց, ես չեմ խոչընդոտի։ Եթե Հայաստանի քաղաքացին, հայ ժողովուրդը չի ուզում իմ հետ, հարգելիս գնացեք Եվրոպայի հետ։ Այդ դեպքում իմ հետ չլինել, նշանակում է չլինել նաև էս։ Հիմա շարունակությունը ինչ կարող է լինել ամենայն հավանականությամբ։ Հայաստանից որքան միգրանտ կա, որ աշխատում է Ռուսաստանում։ Միլիոն, կես միլիոն։ Այդ բոլորը, ինչպես ասում են, շատ արագ ճամպրուկները վերցնում են, հայդա Հայաստան։ Հաջորդը ինչքան տրանսֆեր է գալիս։ Բյուջեի ահռելի բաժին տրանսֆեր մեր հայրենակիցների աշխատանքն է, որը մտնում է Հայաստան գումարի տեսքով։ Չի լինելու։ Ավելին ասեմ, հայությունը, որը Ռուսաստան բավականին կայացած միավոր է, ինչպես կայացած էր մինչև 2008 թվականին վրացիները։ Հիշում եք, ինչ եղավ Հարավային Օսեթիայի վրա հարձակումից հետո։ Ես ինձ ընկերներս պատմել են, ասենք, ես նույնիսկ ահասարսուռ։ Ասում է, փողոցում տեսնում էր ոստիկանը, հարցնում էր, թուխ է, ամենայն հավանականությամբ Կովկասից է, ենթադրենք, վրացի է, միանգամից մեքենա ասում էր, լավ, ես բան եմ էլի, տուն, չէ, չէ, ասում էր, չէ, մեքենա ինքնաթիռ Վրաստան, մեքենա ինքնաթիռ Վրաստան։ Հետո հայություն, ընդ որում Վրաստանը բավականին լուրջ կշիռ ունեցող, նաև որպես միավոր ներկայացված է Ռուսաստանում։ Այդ լուրջ կշիռը միանգամից զրոյացվեց։ Զրոյացվեց միանգամից տնտեսվարող սուբյեկտների ղեկավարների, որոնք վրացի են ազգության, որով այո Ռուսաստան պետության համար եւ այլն եւ այլն ծառայել էին, անում են, ասում են, չէ, սա ձերը չի։ Ու ով է ձեր մոտ ընկերը ռուս, սա է ձեր կամպանյոնը, ամբողջը իրանն եք տալիս, դուք էլ ուղղակի ձեր ժամանակ է տրվում, հավաքվում գնում եք։ Եթե մեզ թվում է հեքիաթների դաշտից է, քիչ ես ասում սխալվում եք։ Ռուսաստանի նախագահ ժամկետ ասեց, դա մինչև հունիսի 7-ն է, այսինքն մեր ժողովուրդը, քաղաքական ուժերը հիմա նոր կարմիր գիծ է։ Մենք Ռուսաստանի հետ պատերազմող Եվրոպա ՆԱՏՕ-ի հետ ենք, թե Ռուսաստանի։ Սա հստակ ասել։ Նորից եմ կրկնում, երբ որ ինքը ասեց հանրաքվե, չի նշանակում որ հանրաքվե գործընթաց պիտի լինի։ Հունիսի 7 ինքը արդեն հանրաքվե է։ Քո ընտրությամբ արդեն դու, եթե Փաշինյանին ես տալիս վերընտրվելով, դու արդեն հանրաքվեով տվել ես այստեղ Եվրոպան, Եվրամիություն, ՆԱՏՕ։ Վերջ, մնացածը Ռուսաստան նախագահ նորից եմ կրկնում, ասեց սիրով ենք բաժանվելու։ Ասում է ես իմ ճամպրուկները կապելու եմ բոլոր առումներով։ Այո, տնտեսապես ինչ որ վնաս, կորուստ կարող է ունենա։ Իմ համար ողբերգական չի լինի։ Եվ գնալու են այդ մարդիկ։ Զորքով, սահմանապահով, տնտեսությամբ, ես չեմ ասում վախեցնելու համար։ Հիմա եկեք մի պահ տեսականորեն նայենք, իրենք գնացել են։ Այդ վակուումը ով է լցնելու։ Ինձ հետաքրքիր է օրինակ։ Անվտանգային վակուումը ով է լցնելու։ Ադրբեջանը, ասել է Ալենը։ Ալենը շատ ճիշտ եք ասում։ Ալենը ասել է մեր անվտանգության երաշխավորը ով է։ Ադրբեջանը։ Իհարկե։ Մեր դահիճը։ Իհարկե Ադրբեջանն է լրացնելու թուրքական բանակով, չէ, բայց հրամկազմը լինելու է թուրքական բանակ, շարքային մասը լինելու է Ադրբեջանը։ Տնտեսությունը ինչ է, ամբողջովին տրվելու է ում՝ Թուրքիային։ Գազը փականով ադրբեջանական պիտի մտնի այստեղ, որ պահին ինչ որ մի բան դու այնպես չարեցիր առայժմ, այդ փականը շատ արագ աշխատելու է, փակվելու է։ Եվ էս հեքիաթ չի, սա զավեշտ չի, սա մղձավանջ չի, վատ երազ չի, սա այն իրականությունն է, որ հունիսի 7-ից հետո, երբ Փաշինյանը վերընտրվեց, մենք կանգնելու ենք այդ փաստի առաջ։ Օրինակ, այո, այստեղ կան տնտեսվարող սուբյեկտներ, ունևորներ, չեմ ասում օլիգարխներ, մարդիկ, որոնք աշխատանքով ինչ-որ կապիտալ դիզել են, հիմնականում ամենայն հավանականությամբ Ռուսաստանի հետ տնտեսական հարաբերություններով, այնտեղ տնտեսվարող սուբյեկտներով, այնտեղի հայության հետ կապերով եւ այլն։ Այս ամեն ինչից զրկվելու են եւ այնտեղի հայերը, եւ այստեղի հայերը։ Այսինքն Ռուսաստանը, որը գոյութենական պատերազմի մեջ է արևմուտքի հետ, կոնկրետ արևմուտքի գլոբալիստական թևի, հա, առարկայացնենք, հա, այն է, երեք պետության անուն միշտ տանք՝ Բրիտանիա, Ֆրանսիա, Գերմանիա։ Ամերիկան մի պահ դնում ենք այն կողմ, որ տեսոր մրցակցություն կա ԱՄՆ-ի եւ իմ նշած երեք պետությունների միջև։ Հիմա եթե Հայաստանի ընտրությունը Ռուսաստանի հետ պատերազմող այդ բլոկի հետ է, Ուկրաինայի տարածքում Ռուսաստանի վերաբերմունքը նույնն է լինելու։ Ավելին ասեմ, Ռուսաստանը, Ռուսաստանի նախագահը նաև ուղղակիորեն ասեց, թե ինչ կարող է սպասվել Հայաստանում, երբ որ իրենք դուրս գան։ Ասեց Ուկրաինան էլ սկսեց Եվրամիություն մտնելու գործընթացից։ Մի նախադասություն, որը նշանակում է, եւ հիմա Ուկրաինան որտեղ է։ Այսինքն նաև այդ արդեն մեզ է զգուշացնում, ասում, եթե Հայաստանը գնում է այդ ճանապարհով, ապա Հայաստանը գործիք է դառնում արևմուտքի ձեռքին մեր դիմաց, այնպես ինչպես Ուկրաինան դարձրեցին գործիք։ Դրանից բխող այն իրողությունները, որի մեջ այսօր Ուկրաինան կա։ Ուզում եմ ասել, որ Հայաստանը եւս մտնում է այդ ընթացքի մեջ։ Պատկեր ասում եք, ինչքան է մեզ նվաստացրել, ինչ բանի մեջ է պահում մեզ, ինչ ասեմ, կործանող, կոտորող, գրավող Ադրբեջանի նախագահը հոխորտում է, ստորացնում է, չէ, այդ նույն գագաթնաժողովի ժամանակ վերջին խոսքերը ասում է, եվրոպացիների վրա մատ է թափ տալիս, այսպես նվաստացնելով, այն մարդը, որ մեր տարածքը տարել է, մի հատ էլ ասում է, բերել է մեզ մնացած ամբողջ Հայաստանը իմն է։ Այնտեղ նստած կապիկ էս անասունը նրա հետ այդ կապիկի հետ միասին, չգիտեմ, ողջագուրվում ընդունում է, որ չի էլ հրաժարվում, այդ այն մարդն է, որ ֆոսֆորային զենքը մատակարարել է, չէ, Ուկրաինան Զելենսկին։ Այո, այո։ Հա, 5000 զոհ կամ 10000-ի մասին են 13000 զոհ հայրենիքի կորուստ։ Եվ այն այս բոլորի հետ հավաքվել է, մեր ազգին կործանող, կոտորող, այս բոլորի հետ հավաքվել է եւ իր արևին ստորացնում է իր արևին այն երկրին, այն երկրի նախագահին, որ առնվազն կանգնեցրել է պատերազմը եւ նոյեմբերի 9 է ստորագրել, որով պիտի մեզ մնար մեր հայրենիքի կեսը գոնե։ Ճիշտ է։ Օրինակ ադրբեջանական զորքերը այն ժամանակ մտնում են Սյունիք, հետաքրքիր է, ոնց չմտան։ Քո դահիճի, քեզ փրթող, սպանող, մասնատող, մորթող, չգիտեմ, ինչա, ֆոսֆորի տակ այրող, թշնամու հետ գրկախառնվում, ընդունում է, զվարճանում, ուրախանում, երջանկանում է եւ միասին ստորացնում է նրան, ով քեզ պաշտպանել է այդ փուլում։ Այս ստորացման ձևն էլ գտան Զելենսկուն հրավիրելով թշնամուն, այո, եւ Զելենսկուն ցույց տալով։ Չի Ալիևին խոսք տալ նորից ստորացնի, Զելենսկուն բերել դա անի, Մակրոնին բերել, որ Արցախը ծախեց իր այդ մասին, այդ ժողովրդին տարած ցեղասպանության ոչ մի բան չէ։ Մակրոնը Ֆրանսիայի ժողովրդին էլ է դավաճանել, որտեղ իր խորհրդարանի ընդունել է մի բան, որին դեմ է ինքը գնացել։ Հիմա որ խոսենք, չմտածեք, որ Ֆրանսիան է, Ֆրանսիայի ժողովուրդը մեզ թշնամի ենք մենք ընկալում։ Չկա վարչակազմի մասին։ Այդ մարդը իր ժողովրդին Ռոթշիլդների կողմից նշանակած վարչակազմը։ Ուզում եք դուք դրանից հետո, հայ ժողովուրդը ուզում է դրանից հետո, բանը, ինքը լավ, ինքը ապրի, ինքը բանը լավ ապրի, չի լինում այդպիսի բան։ Որտեղ մենակ արդար ու ճիշտ բան է, որ մի եւս դիտարկում, երբ Ալիևը խոսում էր այդ հավաքի ժամանակ, այստեղ հեռավար մատ էր թափ տալիս Եվրոպայի վրա։ Իսկ գիտեք ինչի համար։ Այդ նույնն էր, որ երբ որ Քլիչը ասեց, եկել եմ, ինձ զգում եմ ինչպես իմ տանը։ Այսինքն Ադրբեջանն ու Թուրքիան չեն հանդուրժում որևիցե մեկին, որը Հայաստանը դիտում է Իրանը։ Ֆրանսիան հայտ է չեն ներկայացել որպես Իրանը։ Ադրբեջանը Թուրքիան ասում են, էս մերն է։ Ով ասում որ Ֆրանսիային է կամ Եվրոպային է, մերն է, մերը։ Եվ այդտեղից բխում է հետևյալ հայ չի ներկայացրել, Ֆրանսիան կոնկրետ Մակրոնը իմիտացիա է անում հայ ժողովրդին մոլորեցնելու համար։ Իմիտացիա է ընդամենը։ Ինքը չգիտի որ չի, ոչ թափը կների, ոչ ուժը, ոչ կամքը։ Ինքը չգիտի, ոչ էլ իրենց պլաններում կա ընդհանրապես գալ եւ Հայաստանը պաշտպանել։ Ինքը շատ լավ գիտի։ Իմիտացիա է անում ուղղակի։ Իմիտացիան եւս հայտ է մարդկանց խաբելու։ Մարդիկ հիմա ասում են, Ֆրանսիան մեզ կպաշտպանի։ Հա, այնպես ինչպես 1921 թվականին պաշտպանեց։ Չէ, չասենք 2000։ Հա, այդ նախ ես հետ եմ գնում։ Կիլիկիայի հայություն 400,000, 5 տարի Ֆրանսիայի պրոտեկտորատի տակ հայությունը եւ մի օրվա մեջ Ֆրանսիայի կառավարությունը որոշեց իրեն շահերից ելնելով Հայաստանը, Կիլիկիայի Հայաստանը 400,000 համարվում Լիբանանը հիմա ոնց է պաշտպանում Եվ հանձնեց Թուրքիայի։ Հիմա Լիբանանը ոնց է պաշտպանում։ Դե այնպես ինչպես որ ամբողջ հարավը ռուսերեն տերմին կա զինվորական կոչվում է выжженная земля, այսինքն ամեն ինչ ավերում է, հիմա Իսրայելի քաղաքականությունը ո՞րն է, ամեն ինչ անմարտաբնակ տարածք ամայացնում է, որ հետո իրանք են գալու։ Այո։ Հետո վերաբնակները գալու են այդ տարածք։ Ցեղասպանությունը ոնց է լինում։ Դե հիմա հո պոզո պոչով չի լինում, այդպես է լինում։ Եվ հետեւաբար այս իմիտացիան, որը անում է, որը մեզ որպես պատրանք օրվա իշխանությունները ներկայացնում են որպես մեզ պաշտպան։ Չի, իրականում իմիտացիա է։ Եվ հիմա ինձ հետաքրքիր է, ասենք Ռուսաստանը, երբ որ ես նորից եմ ասում, մեզ տրված է մինչև նոյեմբերի 7-ը մտածելու, դատելու, գնահատելու եւ ընտրություն կատարելու։ Ռուսաստան նախագահը երեկ էդ էր ասում։ Երեկ, հա, ամսի 9-ին։ Երեկ չառաջ։ Երեկ չառաջ նորը։ Սա էր ասում, որ հարակվեն, այսինքն մեր ժողովուրդը պիտի ընտրի ԵԱՏՄ-ի Ռուսաստանի հետ է, անվտանգային, տնտեսական, կոմունիկացիոն, քաղաքակրթական, իսկ այդ հանդիպման ժամանակ Ռուսաստան նախագահ թվարկում էր, չէ՞, Փաշինյանի հետ, ինքը ասում էր ինչով ենք մենք կապված իրար հետ։ Եվ այդ ամեն ինչը մենք հիմա փորձում ենք փոխարինել պատրանքներով, մի մարդու ասած հեքիաթներով եւ վերացական պատրանքներով։ Ես ասել եմ ցավոք սրտի այդպես է, էլի, երկու անձ, երբ որ պայմանավորում են ինչ-որ գործի շուրջ, մեկը մեկին խաբում է, կամ այսպես, հա, ժարգոնային ասած գցում է։ Գցողը կամ խաբողը ինքը սրիկա է, բայց երբ որ երկրորդ անգամ է այդ նույն անձը խաբվողը գործ բռնում, իրեն խաբողի հետ երկրորդ անգամ է խաբվում, ստեղ արդեն պրոբլեմը խաբողի մեջ չի, խաբվողի մեջ է։ Խաբվողը հիմար է, ես ուրիշ բան չունեմ ասելու։ Չէ, կարող է տականք էլ լինել։ Տականք, խաբողը, խաբված մարդը կարող է տականք, տենց տականք է ինքը։ Ես եթե խաբվում ես։ Տականք է, որովհետև ամեն օր կրկնում ենք, չէ, եթե մարդը ապրումակցում չունի, եթե այս ամբողջ դժբախտությունը մեր երկրի գլխին, այդքան մարդկանց ընտանիքների գլխին եկել է, ինքը ապրումակցում չունի, ինքը տականք է, ինքը մտածում է այս պահին իր նեղ շահը։ Շատ ինքը տականք է։ Նժդեհի ասած ազգի տականքն է։ Հիմա անհարմար է ասես, ով որ գնալու է տեսակ ետևից կամ չի գնալու ընտրության, ազգի տականքն է։ Ինչի մասն է խոսքը։ Ինչու՞, որովհետև այդ մարդը սահմանադրության գլխավոր գերագույն հրամանատար լինելով կորցրել ենք մեր հայրենիքի մեծ մասը, մեր ժողովրդի մի մասը գնացել է ցեղասպանության է ենթարկվել, տնազրկվել է, հայրենազրկվել է, եւ եթե դու այդ ապրումակցումը չունես, լավ, դեբիլ ես, դեբիլ ես, չես հասկանում, որ հիմա քո հետ լինելու է։ Չէ, մի բան է դեբիլ լինելը, ես այսքանից հետո չեմ կարծում էլ այդքան դեբիլ են։ Ոչ, ուղղակի տականք են, դա իրենց չի հուզում եւ իրենք առաջնորդվում են իրենց նեղ անձնական շահով։ Այս պահին ինչ եմ թռցնում։ Քաղաքապետարանում աշխատում եմ, մի բան թռցնում եմ, չէ, լավ է։ Նախարարությունում աշխատում, ես է ունեմ, չէ, տես լիքը ծանոթ են, մի բան թռցնում եմ, լավ է, օգտվում եմ։ Չգիտեմ որտեղ աշխատում եմ, մի բան թռցնում եմ, լավ է։ Էսա բիզնեսս ինչ որ մի հատ բան չնայած այնպես ռեկետ անում բիզնեսի գլխին էս միլիարդերները, էս նորաթուխ։ Ասում է լավ է, էսա, չասենք որ միայն դեբիլ են, էլի։ Սա այստեղ կոնկրետ տականքի մասին է խոսքը, եթե այսքան բանից հետո մարդիկ որոշել են, որ պիտի գնան կամ անտարբերությունը։ Հիմա ուզում եք գնացեք բժիշկների միջավայր, գնացել է ես վերջերս։ Մեծ մասը անտարբեր, նույն տականքն է։ Նույն տականքն է, չէ, ինքը որ որևէ ապրումակցություն չունի այդ հայրենիք կորցրածի, հələ այնքան որ դեբիլա չի հասկանում իր հետ ինչ է կատարվելու, դա մի կողմից, մյուս կողմից էլ որ ապրումակցում ու կարեկցանք, սիրտ չունի, սիրտ, ամենակարևոր, սիրտ ու խիղճ չունի։ Քանի որ ես այդպես եմ գնահատում, որ իսկապես չեմ ասում պայման, մեծ հաշվով նաև պայման ա դրվել։ Այո, երկու օր առաջ Ռուսաստան նախագահը մեր երկրի քաղաքացիներին ընտրության համար պայման դրեց, ասեց ընտրությունն եք, դա արագ պիտի արվի, այսինքն արագ դա մի քանի տարի հետո չի լինելու։ Դա այսօր 11-ն է։ Այսինքն 20 քանի օր է մնացել։ 27 օր, 26 օր։ 26 օր հետո մեր ժողովուրդը ընտրություն է կատարելու, ինքը որտեղ է։ Եվ ելնելով այդ իրողությունից, այդ ընտրությունից, ես կոնկրետ եւ այդ առաջարկից Ռուսաստան նախագահի ես այսպիսի մի առաջարկ եմ անում, մեր քաղաքական ուժերը ընդդիմադիր, ու բնական է այդ ներքին մրցակցությունը կա, հասկանալի է, բայց ավելի վեր խնդիր կա։ Այսինքն մեր այստեղ լինելու կամ չլինելու խնդիրն է։ Եվ ըստ այդմ ես կարծում եմ, որ այն ինչ որ բացի Նիկոլին հեռացման, իշխանությունից հեռացման ընդհանուր հայտարարը կա, հա, ասենք մի շարք քաղաքական ուժերի, դա կա։ Ես օրինակ առաջարկում եմ այդ ուժերի կողմից, միգուցե ես եւ իմ ընկերները նախաձեռնենք, կարող է նախաձեռնենք, այսպեսի մի գործընթաց, այսինքն մենք վերցնում ենք մի շարք կարևոր իրողություններ, որտեղ ամենայն հավանականությամբ ընդդիմադիր դաշտը, որը ներդրված չի կառույց ընդդիմադիր դաշտում, իսկ այդպիսիները կան, որպես ընդդիմադիր են խաղում, բայց իրականում ներդրված են, եւ այդտեղ էլ կբացահայտվի ովքեր են ներդրված, այսպիսի առաջարկ, օրինակ, վերաբերմունքը Ղարաբաղյան շարժման, վերաբերմունքը Արցախից մեր հայրենակիցների հետ վերադարձի իրավունքի վերականգնման, վերաբերմունքը ցեղասպանության ճանաչման եւ հետևանքների վերացման, վերաբերմունքը մեր ռազմավարական դաշնակիցների հետ հարաբերությունների զարգացման եւ խորացման, վերաբերմունքը հայ առաքելական եկեղեցու բացառիկությունը եւ սահմանադրության վերապահված իրավունքների։ Ինքը ասել է ինչ անելու։ Հայ առաք Նիկոլն ասել է ինչ։ Չէ, ես միտքս ավարտեմ, Անժելա։ Եվ վերաբերմունքը մեր հոգեվորականության նկատմամբ, սա ես կարծում եմ, ասում եմ բաներ, որտեղ ամենայն հավանականությամբ ընդդիմադիր դաշտի բոլոր ներկայացուցիչները, ովքեր այսօր հայտ են ներկայացել, հա, ընտրապայքարում մասնակցում են, իրենք ունեն նույնական գնահատական։ Եթե ունեն նույնական գնահատական, ապա ինչու այդ բոլորը այս իմ նշած, միգուցե իրենք էլ ավելացնեն, չգիտեմ, այս թեմայի շուրջ չստեղծել որպես միացյալ մեկ ճակատ։ Վերջին հաշվով այսօր կռիվը ոչ այդքան Փաշինյանին հեռացնելն է, որքան 100%-ով երաշխավորված հեռացումն է։ Առանցին առանցին ես թող պայքարի մեջ առանցին առանցին լինեն, խնդիր չունեմ, այդպես էլ լինելու է, այդպես էլ կա։ Բայց մեր ժողովուրդը իրեն նաև կոնսոլիդացված հասկանա, որ այս 10, 12, 14 ենթադրենք ուժերը, որտեղ նաև իրենք ներքին առումով մրցակից են, հա, պատգամավորների թեկնածուների եւ այլնի համար, բայց նույնական են այս հարցերում։ Վերջին հաշվով իսկապես այն ինչի մասին ես նոր ասեցի, այդ կետերը 3-4 ուժերը ասենք, որտեղ մնացածը Չէ, մյուսները թող եւս մի կապ չունի։ Այստեղ ի դեպ շատ արագ կբացահայտվի։ Չէ, ինքը չի միանա։ Այստեղ ասում կամ Արամ Սարգսյանը։ Այստեղ, ահա տեսեք դուք, այսինքն աշխանապես Շիրինյանը կամ Խուրշուդ եսիմ ինչ կա։ Այսինքն դրանք թողում ենք, որ մեր ժողովրդի համար կարմիր գիծը այսպես նաև քաշվում է։ Ովքեր են իսկապես այստեղ։ Հա, օրինակ ես կարծում եմ Արման Թաթոյանը կմիանա։ Ինքն դաշտի չէ։ Դե ասենք հասկացանք։ Ծառուկյան, Թաթոյան, Ռոբերտ Քոչարյան, Սամվել Կարապետյան։ Կմիանան, կմիանան։ Ես չեմ կարծում։ Առնվազն մի 5-6 ուժ են այն կողմը լինելու։ Մի հատ հետաքրքիր բան, այս Արման Բաբաջանյանը, թե Բաբաջան Արմանյանը, ինչ է, չգիտեմ։ Այս մարդը, դե գիտեք, որ ամբողջությամբ բան է, ծառայում է Նիկոլին, այս թրքահպատակը ինչ է ասել իր քարոզարշավի ժամանակ, ասում է ոչ վիլայեթացմանը, ոչ գուբերնիային։ Ինչ եք խոսում, փաստորեն Նիկոլը վիլայեթ է դարձնում, հա։ Էս նոր հասկ, էս ինչ տրյուկներ է։ Մեր բառամթերքով է խոսում։ Ինչ է նշանակում սա։ Էս նոր 20 օր է մնացել, ուրեմն ամբողջությամբ ծառայում է դրան, իր գունավոր բոլոր եսիմ ինչերով, ալիքներով։ Դա գիտեք ինչ, ասեմ։ Հիմա Նիկոլ, դու ինչ է կատարում։ Իր էջով էլ անդադ ռեկլամ ասեմ, ասեմ, սա հետաքրքիր է, այդ իրոք։ Արման Բաբաջանը այստեղ ներկայանում է ԱՄՆ շահերի սպասարկող անձ, որտեղ վերջին հաշվով վիլայեթացում դա բրիտանա-թուրքական Թուրանն է, ճիշտ է։ Այսինքն դա եվրոպական մասի գլոբալիստների մոտեցումն է, չէ՞, վիլայեթացումը։ Գուբերնիան Ռուսաստանն է, չէ՞։ Այդ երկուսին դեմ ով է։ Միացյալ Նահանգները, վստահաբար։ Միացյալ Նահանգները չի ուզում Հայաստանը դառնա Ռուսաստանի մաս, այդ գուբերնիա իմաստ է դա, ոչ էլ բրիտանա-թուրքական պրոյեկտի մաս։ Ամերիկան ասում է ես եմ ստեղ ասողը, եւ այդ երբ որ Տրամպի ուղի է այստեղ տրիպը ստեղծվեց, Ամերիկան հայտ ներկայացրեց Բրիտանիային այստեղից դուրս դնելու։ Արման Բաբաջանյանը այդտեղ ներկայանում է որպես Միացյալ Նահանգների շահերի սպասարկող, ձեզ վստահաբար եմ ասում։ Ոչ թուրքական, պրոթուրքական։ Օրինակ Արամ Զավենի Սարգսյանը ինքը պրոթուրքական է։ Պարզ եմ ասում, Թուրանի պրոյեկտի մեջ է։ Փաշինյան Նիկոլը ինքը պրոթուրքական պրոյեկտի մեջ է, որի մեջ նաև Ֆրանսիան է, որի մեջ Բրիտանիան է, հա։ Եվ հետեւաբար նրանք, ովքեր որ պրոթուրքական պրոյեկտի մեջ են, դա մի բան է, բայց նրանք, ովքեր որ Ամերիկայի շահերի սպասարկման են, իրենց ձեռք չի տալիս, որ այստեղ Հայաստանը դառնա վիլայեթ եւ Հայաստանը դառնա գուբերնիա, ըստ Արման Բաբաջանյանի։ Ես կարծում այդ միայն Արման Բաբաջանյանը այդպես չի մտածում, կտեսնենք շուտով այս թեզը, հետաքրքիր բան ասացիք, ես չէի նկատել, որ երբ էս երկորն է ասել, հա, որ կարծում եմ այս դրոշի տակ ոչ վիլայեթացմանը, ոչ գուբերնիա դառնալը։ Բայց շարունակում է իր էջով լավ ռեկլամ անել Նիկոլին, լուսաբանել։ Դե հա, իհարկե հասկանալի է, որտեղ պարտավորությունների դաշտում է, բայց այնուամենայնիվ Նիկոլին ասում է, դու խաղում ես այս դաշտում, ես խաղում եմ ամերիկյան դաշտում, որտեղ ինչու ժամանակին, ի դեպ այդ անձի մասին կենտրոնական հետախուզական վարչության հետ որպես ազդեցության գործակալ տվյալներ էին նաև լրացել, ոչ միայն իրեն, այդ թվում նաև իրեն։ Եվ հետևաբար արձանագրենք պարզ ճշմարտություններ։ Հունիսի 7-ը մեր երկրի պետականության, մեր ժողովրդի, մեր այստեղ լինելու ընտրության օր է։ Սա սովորական ընտրություն չի։ Ավելին ասեմ, սա նույնիսկ ավելի լուրջ ընտրության օր է վտանգի առումով, քան 91 թվականի անկախության հանրաքվեն։ Այն որ տարերն ասում է մի հատ դիր այդ, այո։ Իմիջիալոց մենք տեսանք միջև դա, սա ցուցադրել պետք չեն տարերը, որ ասում է դա, բան, բայց մեկը արժանապատիվ հայեր կան, մոտենում է, հիմա Երևանում է պտտում, պարոն Նահապետյան։ Այնտեղ մոտեցել է, ասում է, թոշակը 2 ամսով բարձրացրել են ոչինչ, բայց շարունակությունը չի ասում, էլի, որ հետագա 5 տարվա ծրագրում չկա թոշակի հարց, այդ չկա, ասենք, խաբել է այս բանը կամ ասում է առողջապահական չգիտեմ ինչ, չի ասում, որ դա հետագա ծրագրում չկա, էլի, ես մի ամսով ինձ պետքա որ քեզ խաբեմ, մեկը ասեց, ես ինձ պետք չի։ Ինձ ամբողջական հայրենիքն ա պետք, բայց երեկ մի հատ հետաքրքիր բան էր, ես էլ իմ մոտ գրեցի, դե այնուամենայնիվ հələ դեռ 20 օր ունի, որ դու իշխանության մնաս, հարց տվեցի, ասում եմ, կարող է իսկապես այդ սունկը, մի հատ ինչ որ այն անգամ, անցած անգամ խոսեցինք, չէ՞, սնկի մասին, ուրբաթ օրը, պարոն Նահապետյան, ես չգիտեի դե, որ ասեցին, որ այդ սնկից հալյուցինացիաների մեջ են ընկնում, մի տոննա էլ բերել է։ Միևնույն է, ես մնում եմ այն կարծիքի, որ Սամվել Կարապետյանը պատահական բան չէր ասի։ Վստահ եմ, որ այդպիսի մարդիկ լուրջ ինֆորմացիա ունեն։ Հիմա ես ճիշտն ասած անհանգստացած գրեցի, ասի կարող է իսկապես կամ հալյուցինացիա է, կամ գժվել է, չգիտեմ, ինչ որ մի բան կատարվում է։ Դուք, սիրելի հետևորդներ, նայեք։ Դատողները, լսողները լինեն մեզ։ Այո, խնդրեմ։ Հա, Հ, Ա, Ղ, Թ, Ա, Ր, Շ, Ա, Վ։ Հաղ, թար, շավ։ Մի հատ էլ դիր, տես հասկանամ ինչ անում։ Հ, Ա, Ղ, Թ, Ա, Էն բանը լավ է, անջատի, հիշում եք էն կինոյի մեջ որ ասում է այ փեմ քիմ թա եշ սա է է թոժե բանի թոդո ոնց էր այդ որ հա Տեր Թոդիկի հա Թորիկին է է N U Բայց ասեմ ձեզ, որ այստեղ նախ մեր այբուբենը այսպես չեն արտասանում, նախ սա երևում է, որ տարական դասարաններում Իջևանում լավ չի անցել։ Այ այբով, այո, այո, դե հիմա եթե ասում ես, այդպես պիտի ասվի։ Դե հիմա։ Բայց ինչ ասում, խառն ասում Հ, Բ, Դ, Զ, Գ, էս նարա, էս ինչ աղյուսակ է։ Իդեպ ասեմ, սա ինքը նայեք, նայեք։ Նույնիսկ հիմա նայեք, իր նկատմամբ այստեղ Ինչ ասա։ Հիմա լսեք, հարցին պատասխանում եմ։ Խոցելի է, չէ, ինչ որ խոսում է։ Այսինքն մենք որոշակի գնահատական ենք տալիս, նայում ես լսողները, բայց կարևորը նրանք, ովքեր որ իր քարոզչությունը կազմակերպում են, կարող որ թեման իր անվան շուրջ պտտվի, հակաքարոզչությունը եւս քարոզչություն է։ Հիմա առավոտից իրիկուն Փաշինյան Նիկոլ անուն ազգանունն է պտտվում, լուրջ եմ ասում։ Սա եւս քարոզչություն է։ Այսինքն ինքը պատրաստ է ցանկացած բան անել, միայն իր մասին խոսեն։ Չէ, այդպես է։ Սա քարոզչական հնարք է։ Հիմա անում է, այդ մարդը անում է։ Նաև այդ սնունդի հետ կապված։ Այսինքն առավոտից երեկոյում զանգվածային լրատվամիջոցները, փորձագետները, խմբագիրները պետք է իր մասին խոսեն։ Մի ես ասեմ, որ կոնկրետ հայլին մյուս լրատվամիջոցների համար չեմ կարող ասել, բացարձակ բանը չենք, չենք, մենք չենք դնում ենք մենք չենք լուսաբանում։ Ուզում եմ ասել, որ նման արարք արվում են, բուն, այո։ Բուն նպատակը իր մասին խոսելն է։ Վատ ես խոսում, լավ ես խոսում, դա էական չի, կարևորը իր ազգանունը պտտվի։ Այս առումով Սամվել Կարապետյանը ինչ լավ է մտել պայքարի մեջ, ուղղակի սենց զվարճանում է այդ մարդու վրա։ Ես կարծում եմ լավ ձև է, տես լավ, զվարճանում է բոլոր առումներով, ասում է թմբուկն էլ կտամ, այն թմբուկին որ խփում են, էդ էլ կտամ, բայց արդեն ընտրություն ինքը իր գլխին կխփի, թե թմբուկին կխփի, ճիշտ է ասում Սամվել Կարապետյանը, հետո չի կարա որոշի։ Ասենք համ թմբուկը տա պարոն Նահապետյան, համ այդ փայտը տա, համ էլ ասի որտեղ խփի, հիմա կարող այդ մարդը վերցնում է, ինքը իրա գլխին է խփում։ Հիմա այստեղ մեկը հարցնում է, իմիջիայլոց արդեն տարբեր տեղեր Երևանում, ասում է, այդ սաղ մի հատ հայրենիք չարժի, տարեն կողմ։ Տեսեք, այդ շատ լավ պատասխան տվեց, այդ մեր քաղաքացին։ Չէ, ծաղկավաճառն էր, մենակ ինքը չի, ես էլ երկրորդ, այո։ Այսինքն այն ինչ որ թվարկում է իբր քաղաքացուն ինքը տվել է, ասում է դա մի հայրենիք չարժի։ Ծաղրածու հարբեցողին հայրենիք Այս շատ կարևոր, լավ ճիշտ շեշտադրում է, երբ որ սովորական շարքային քաղաքացին, որը քաղաքագետ չի, փորձագետ չի, բայց զգում է, որ նյութականը չես կարող փոխարինել հայրենիքով։ Նյութական այսօր կորուստ կունենաս, վաղ այդ կորուստը հետ կբերես, բայց հայրենիքը որ կորցրեցի, հետո ոնց ես Հիմա էլ գնացել է Մակրոնը, հիմա էլ Քենիայում է, այո, Քենիայում է վազում։ Այս Բրիջիտը ինչ որ ասել է, դա մի բան է արել, որ ես ընկել այս խելագարը։ Չէ, ես կարծում եմ այստեղ ոնց որ այս մեր ընկել էր հեծանիվ։ Մի վայրկյան, այս չէ, Մակրոնը կոնկրետ ասեմ։ Ուրեմն աֆրիկական մի քանի պետությունից Ֆրանսիան տանում էր իր ուրանի պաշարի մեծ մասը։ Էդ այն երկրներն է, Տեսեք ինչ լավ է քաղաքացին, ասում է դե մի վախեցի Ալիևից, մի վախեցեք, ասում է Ալիևին, հանգիստ ասեք դուրս արի մեր ջերմուկից։ Բա։ Քաղաքացին ասում։ Այո։ Եվ ի՞նչ է պատասխանում։ Կարևոր չի, մի բան ասենք։ Չէ, չէ, հետաքրքիր Մի հատ մուտիլովկա կանի, էլ մի բան իրա նման մի բան կասի կգնա։ Այսինքն տեսնում եք, որ քաղաքացին ասում է դե որը տենց լավն է, խաղաղություն է, եղբայրություն է, բայց միջև էս կնոջը հարցնել, օրինակ Արսենյանն ու իրա որդին, մարզպետա, համայնքապետա, չգիտեմ ինչա, բա թող ասեր, բա այսքան լավն ես դու, այդքան ժողովուրդ տարար այդ վայքում լցրեցիր, որ ազգակործանին դիմավորեն, ասեր, այ սիրուն տղա, այ լավ տղա, այ ոսկորածակ, աշկածակ տղա, այ երկիր ծախող տղա, բա մի հատ այդ քո եղբայր Ալիևին ասա, թող այս բարձունքից, այս ջերմուկի, այս սարերի վրա եկե կանգնել, դե թող գնա։ Դե ասեք, ես այսպիսի ինքնասպանության գնացող, չնայած իրանք արդեն ուրիշ տեղ են միլիարդներ ստեղծել, ասում են դե ոչինչ, էդ էլ այսքան անհայրենիք տականք, լավ, էս մի փոքր երկրում, կարա էս մի փոքր երկիր այդքան անհայրենիք տականք ունենա, պարոն Նահապետյան։ Լավ, հայկական բարձրավանդակը ձեր կարծիքով մենք ինչու կորցրեցինք հիմնականում։ Չէ, որ ցանկացած ուզում էր այս խաչմերուկին տեր ու տնօրինել, դա բնական ես ընդունում։ Ալթայից դուրս եկած խաշնարած թուրքական ցեղեր ուզում էին գալ դեպի Կենտրոնական Ասիա, տեր լինել ծովերի խաչմերուկին, Դե մտածում է Ջերմուկում բիզնես ունեմ, չգիտեմ, էս ինչ տեղը բիզնես ունեմ, հիմա էդի կտանք թուրքերին, Երևանինը կպահեմ կամ չէ, Երևանինը ով է քեզ թողելու որ մնա։ Հələ գնացեք Արցախ հարցրեք։ Այդ որ այն օրը խոսում ենք, ասում են Երևանում տները թանկացել են։ Սիրելիներս, Արցախում էլ էր թանկացել եւ այդ գիտեք ինչից էր, որտեւ բացարձակ իրականության գնահատելու կարողություն ընդունակություն Ես ուրեմն ես ասեմ ձեզ կոնկրետ Թուրքիան ըստ իս Հայաստանի տարածքի 2/3-ը գրիչի մի հարվածով վերցնելու է։ Երբ Ռուսաստանը ամբողջովին դուրս գա այստեղից, Թուրքիան Հայաստանին առաջարկելու է երկու պետությունների միջև իրականացնել սահմանագծում եւ սահմանազատում։ Ասեմ ձեզ։ Տեսեք, մեկը գրում է, ասում է իմ ընկերուհին աշխատում է մանկապարտեզում, կոնկրետ հրահանգ եղել, դե մի հատ կհամարձակվեք, Սամվել Կարապետյանին ձայն չտաք, կհանեք։ Ասենք ով է իմանալու, ինքը Սամվել Կարապետյանին ձայն տվեց, թե չէ, ինչ պետք է անեն։ Դե ասեն նկարեք, այնտեղ չի կարելի նկարել դա, ոնց։ Դե հեքիաթ է։ Թող գնան ազատ, ինչ հիմարություն, ինչ ապուշություն, իբր թե բան, տես վախեցած եք, որ ինչ անեք։ Վախենում եք այդ 100,000 աշխատավարձը կորցնել, եւ վաղը ամեն ինչն եք կորցնելու։ Մի ամսից ամեն ինչն եք կոր։ Իբր թե բան է, էլի, իրանց վախեցրել են։ Անժելա, Արցախում հետևում վախ չի, հետևում դժոխք էլ չի։ Անժելա, Արցախում օրինակ մեր հայրենակիցները նյութապես այդքան էլ վատ չէին, չէ՞, մինչև 2018 թվականը։ Հիմա կան այնտեղ Արցախում հայություն կա։ Ինչ կապ ունի նյութականը, մի մեքենա ունես, թե 3 մեքենա ունես, թե ամսական 10,000 դոլար եկամուտ, ուր են։ Ես հիմա միտքս այն ավարտեմ, ասում եմ, Թուրքիան Հայաստանի տարածքի 2/3-ին մի գրիչի հարվածով է տեր կանգնելու, ինչպես երբ ռուսական զորքերը, ռուսական ներկայությունը ամբողջովին դուրս դրվի, ընդդրում հանելու է Ռուսաստանը։ Ասում ձեզ, այն ինչ որ Պուտինը 2 օր առաջ ասաց, ասաց ես եմ հանելու, եթե հանրաքվեն, նորից եմ կրկնում, ես նաև հորդորում եմ ընդդիմադիր դաշտի փորձագիտական շրջանակները եւ այլն, իրանք անպայման 24 ժամվա ռեժիմով մեր ժողովրդին բացատրեն վտանգը, որտեղ նոր կարմիր գիծ է քաշվել։ Ռուսաստանը ասում է, այդ հանրաքվեն մեծ հաշվով հունիսի 7-ն է, հունիսի 7-ին հանրաքվե ալնելու։ Չէ, մի օր առավոտ զարթնենք, ասի բազան հանել եմ։ Հա, ասենք դուրս են գալիս։ Եվ իրենք են դուրս գալիս։ Ինքը ասեց մենք ենք սիրո բաժանում, չէ՞։ Դե սիրո բաժանում ինքը հանում է։ Հիմա ասեմ ինչ է ասելու Թուրքիան։ Հայաստանն ասելու է մենք երկու պետություն պիտի սահմանագծենք, սահմանազատենք։ Վերջին մեր պայմանագրով երկու պետությունների միջև, Հայաստանի եւ Թուրքիայի միջև պայմանագիրը կնքվել է 1920 թվի դեկտեմբերի 2-ին Ալեքսանդրապոլի կամ Ալեկպոլի պայմանագրով մոտ 10,000 քառակուսի կիլոմետր Թուրքիան էդ ասելու։ Եվ ասեն ձեզ Հայաստանը մի բուրա դառնալու, բայց Ալիևը այդ ժամանակ Ալիևը Էրդողանն ասելու հարգելիս, բայց վերջին հաշվով այն 10,000-ն էլ իմն է, էլի, բայց մեզ 300,000 մարդ որտեղ են բերում բնակեցնել։ Չես մենք մտածում ենք հեքիաթ է, այդպես մտածում էին նաև շատերը Արցախի հետ կապված, չէ՞, երբ որ մենք այդ վտանգների մասին 24 ժամվա ռեժիմով բարձրաձայնում ենք, ասում ենք, հորդորում ենք եւ այստեղ եւ Արցախում։ Մարդիկ չէին հավատում։ Ատողներն էլ մտածում են վերջին պահին ռուսը մեզ կփրկի, վստահեցնում եմ ձեզ։ Ոչ մի բան Էլի ատում են ռուսներին, ռուսը արեց, ռուսը արեց, ռուսը արեց, բայց մեկը իրանց հույսը ուժկու մեկը վերջին պահին մի բան կանեն։ Մի բան կա, իրանք հանգիստ նստա, մի բան կա, բա ում վրա։ Կարող այնքան դեբիլ են, չեն հասկանում, որ Մակրոնը մեկը Չէ, բայց ինչու ռուսը պիտի անի։ Ինչու պիտի անի ռուսը, կարող եք ինձ ասել։ Ցանկացածի հարցրեք։ Ատում են, վերջին խոսքերը ասում են, բայց իրանց հոգու խորքում մտածում են ռուսը իրանց փրկելու է։ Ոչ մի բանը չի փրկելու։ Իներցիա է, մտածում են դե իներցիա վեսքան տարի, իրա տարածքը, էս են մտածում, բայց պետք եղած ժամանակ վերջին խոսքը ասեն։ Ի դեպ, Ռուսաստան նախագահը երբ ասեց, ասեց ժողովրդի պահ, չէ, հանրաքվեն։ Այսինքն, եթե ժողովուրդը սխալ ընտրություն է կատարում, ինքը սկզբունքորեն խնդիր չունի փրկելու։ Եվ սա է լինելու վերջը։ Ուստի եւ ես նորից եմ ասում, վտանգը իսկապես շատ մեծ է։ Հունիսի 7-ին մեր ֆիզիկապես այստեղ լինել չլինելու խնդրի մասին է։ Եվ դրա մասին, այդ թվում նաև Ռուսաստանի սիրով բաժանվելու մասին մեր քաղաքական ընդդիմադիր դաշտի եւ ներկայացուցիչները եւ փորձագետները ուզում մեր ժողովրդին պարբերաբար դրա մասին բարձրաձայնեն, ասեն, համոզեն, հորդորեն, որպեսզի մարդիկ գնան ընտրության նախ, հետո ճիշտ ընտրություն Էս ինչ սրամիտ է, գրում են, քանի որ հաղթարշավ բառը Սամվել Կարապետյանը սխալ է ասել, բա պղնձամոլիբդենայինը ով էր ճիշտ ասել, հա՞։ Չէր կարողանում, իր արևին էլ բան, տառերը բառակապակցություն կարողանում է իրար կապի։ Լավ, դե Էնպես չի։ Եվ սենց ասում եմ մենք, բա հիմա ինչ անենք, սենց հարցնում են էլի, այս քամից հետո գնանք ում ընտրենք, ինչ, ասենք ես չգիտեմ ինչ ասեմ։ Այսինքն ես անցած անգամ ասեցի։ Նիկոլին ու Նիկոլի արբանյակներին չես ընտրում, մնացածին ում ուզում ես ընտրի։ Ես օրինակ Մնացածը շատ կոնկրետ կոնկրետ կան, երեք ուժ կա, երեք ուժ կա, այդ երեքին գնացեք ընտրեք, հա։ Եթե ավելի առարկայական ասենք, հա, չէ, մեկն ասում է, բա այսքան ավերակից հետո Արցախն էլ էր ավերած, ռմբակոծությունից հետո բան, այնտեղ մեռած քաղաքի էր վերածվել, մարդիկ մենակ ապրում էին նկուղներում։ Չվերականգնեց Ռոբերտ Քոչարյանը, անհարմար մի զգացեք, ընդունեք։ Անհարմար մի զգացեք, գիտեմ, այնց ՀՀШ-ն ձեր մեջ մտցրել է, ուժեղ մտցրել է։ Այդ հակա-արցախյան, ուժեղ մտցրել, հետո էլի ուժեր ուժեղ մտցրել են, բան արեք էլի, ես գիտեմ, մակերեսային միջակ մարդկանց համար նորից մտածել, ուղեղը լվալը, թարմացնելը դժվար բան է։ Թարմացրեք, մի ամաչեք, մի ամաչեք։ Կամ էլ ընդունեք, որ միջակ թերի զարգացած մակերեսային մարդիկ եք, մի բանի տակ եք մնացել։ Հետո էլ եկավ մի ամաչեք։ Այդ ձեր բարեկեցությունը ինքն ա բերել։ Այն որ ասես, բա գնանք Իտալիա, հանգստանանք, թե եսին որտեղ, այդ ինքն ա բերել այդ բարեկեցությունը։ Որտեղ մոմիկների ու սառնամանիքի մեջ էիք մտնում։ Նենց որ այդ մարդը կա, դերասանություն մի արեք, իբր թե չգիտեք ում պիտի ընտրեք։ Ես օրինակ կարծում եմ մեկ ուրիշը իրա փոխարեն չէր էլ մասնակցի, կասեր, եթե այսքանից հետո չեք գնահատում, Աստված ձեր հետ, հələ լավ ա որ Դե լավ ա որ այդքան պատասխանատվություն ունի Ռոբերտ Քոչարյանը, մի հատ լսեք էլի, պայքարի մեջ ա մտել, մի հատ իրա խոսքը լսեք, իրան լսեք, մի հատ իսկապես էլի մի հատ համեմատեք։ Մի հատ համեմատեք էլի, եթե սես մի քիչ ուղեղ ունեք։ Եվ մեկ էլ որ մակերեսային մարդիկ չեք, չեք մնացել ձեր տակ, ձեր դեբիլ մտքերի տակ, քարոզի տակ։ Էլ չեմ ասում, կամ զուգահեռ մի հատ բանը, Սամվել Կարապետյան, լավ անում, տենց ա խոսում, շատ լավ ա անում։ Այդ էս պրիմիտիվ պարզունակ դեբիլների համար լավ ա անում։ Շատ ճիշտ, ատվետը պատասխանը տալիս ա Նիկոլի, տես չի։ Շատ պարզունակ, պարզ բառերով, պարզունակ չէ, պարզ բառերով, մատչելի բառերով ձեռք ա առնում կամ պատասխանը տալիս ա Նիկոլի, ասում ա, հիմա պետք է իրանք նոր գան ձեզ ապացուցեն, որ գործանող են։ 13 միլիարդ ունեցող մարդը աշխարհի տարբեր տեղերում ստեղծել է, հայրենիք ա բերել 1 միլիարդ։ Պետք է նոր ապացուցի է ժողովրդի, որ արարող ա, հա։ Երկու հանրապետություն կերտած, շենացած, զարգացած մարդը նոր պետք է գան։ Եկեք, եկեք այսպես, էլի։ Անժելա, ասում ա, բա ում ձայն տաք, դուք նիկոլական եք։ Անժելա, եկեք ավելի առարկայական խոսենք։ Այսօր ժողովուրդը եւ մեր խոսքի ավարտին ասեմ, մեր ժողովուրդը պիտի ընտրություն կատարի կենսագրություն ունեցող մարդկանց եւ եւ կենսագրություն չունեցող մարդկանց։ Կենսագրություն ունեցող մարդիկ իրենք արարել են, ստեղծել են աշխատատեղ, բարիք, կառավարել են, դա եւս կենսագրություն է, երեքի մասին, որ մենք խոսում ենք։ Երեքն էլ ունեցել են։ Հիմա նայեք, ում եք տալիս Փաշինյանի կենսագրությունը։ Այդ թերթի գլխավոր խմբագիր բան դրանք երկրորդական դրում ենք, ենք միակ կենսագրությունը որպես երկրի կառավարիչ մենք տեսել ենք։ Պարտությունների շարան։ Ի դեպ, ասեմ ձեզ, ուշադրություն դարձրեք, այդ առումով Փաշինյանը շատ նման է որոշ երկրի ղեկավարներին։ Հիմա թվարկեմ։ Սկսում ենք Մակրոնից։ Աֆրիկայից քանի տեղից դուրս շպրտեցին։ Այո։ Զելենսկի, պարտությունների շարան։ Սաակաշվիլի, պարտությունների շարան։ Ավելին ասեմ, եւ վերջում ես վերջակետը դնում եմ Դոնալդ Թրամփով։ Ինչ խոստացել է, ոչ մի բան չի արել, միայն պարտություն, Դե դրա համար էլ ասում է հաղթանակը սխալ ա եղել։ Արցախը մեր ամեն ինչն է, չէ՞։ Արցախը մեր ամեն ինչն էր։ Այդպես, կարծում եմ այդպես։ Ոչ մեկ չի էլ խոսում։ Լավ, դուք ինչքան պիտի ապրումակցում, ինչքան չմարդ լինեք, որ այս մարդը գերիներ ա տվել, գերիներ է տառապանքի մեջ, դուք էլի ուզենաք այս մարդը մնա, ինչքան չմարդ, էլի, չմարդ։ Եվ պարոն Ավետյան, Իրանի հետ կապված կուզենայի ձեր կարծիքը։ Ես կարծում եմ, որ գոհ չեմ իրանց ուղարկած։ Հիմա խնդիրը հետևյալն է, Իրանի նախագահը կամ Իրանի նախագահը կամ գերագույն հոգևոր առաջնորդը իրենք պատրաստ են, իրենք հասկանում են, որ այս պատերազմը իրենք հաղթել են։ Խնդիրը Միացյալ Նահանգների ղեկավարությունն է, Դոնալդ Թրամփը հանդիպելու է, ունեն պայմանավորվածություն այս շաբաթ Չինաստանի նախագահի Սի Ցզինպինի հետ։ Ինքը պիտի գնա ուժեղի դիրքերով, այդ ուժեղի դիրքերը ինչ որ պայմանագիրի ստորագրած է, որը քիչ հավանական է, որ ստորագրած լինի։ Իրանին ծնկի բերել հնարավոր չէ, կենտրոնական հետախուզական վարչությունը բազմաթիվ տեղեկանքներ է տվել, ընդ որում դրա մի մասը նաև որոշակի առումով բաց աղբյուրներով, ուրեմն տպվել է, տարածվել է եւ այլն, նաև վերլուծականներով։ Միացյալ Նահանգները այս պատերազմը պարտվել է։ Խնդիրը Թրամփի դեմքը փրկելու խնդիրն է։ Եւ նոյեմբերին Կոնգրեսի միջանկյալ ընտրություններում, որ հանրապետականը չպարտվի։ Ավելին ասեմ, հիմա Թրամփը ամենայն հավանականությամբ հաշվառելով, որ Իրանի կռիվը չի կարող կանգնեցնել, ինքը հիմա գնալու է ուրիշ տեղ կռիվ անի։ Կուբա, օրինակ, լավագույնս։ Կուբային գոնե հաղթի, Որտեւ այն որ Մադուրոին գերեվարեց տարավ, իրենք էйֆորիայի մեջ ընկան։ Երևի իրենց արհեստական բանականություն սարք կոչվածը տվյալների մշակման ընդամենը գործիք է։ Այնտեղ ասեց, որ վստահաբար Իրանի վրա հարձակվում ես, գլխատում ես ու թեման փակվում է, իրենք հանձնվում են։ Իհարկե արհեստական բանականությունը սխալվեց։ Հիմա ես կարծում եմ նույնը Կուբայի հետ է։ Եվ Աստված մի արասե, եթե Միացյալ Նահանգները թաղվի Կուբայի հետ պատերազմում, այդ ժողովուրդը կռվելու է, պարտիզանական պատերազմներին սովոր է, ինչքան էլ վերևից ռմբակոծեն, կորուստներ եւ այլն եւ այլն, ես կարծում եմ գնալով Տրամպը ավելի է թաղվում մի իրողությունների մեջ, որը վերջնարդյունքում մինչև իր կառավարման ավարտը կարող է բերել ավելի վաղորոք անվստահության կամ իմպիչմենտի գործընթացի, սա է լինելու։ Այսինքն անհաջողակների, պարտությունների միած շարան տարբեր նախագահներ, այդ թվում նաև Փաշինյանը։ Այսինքն սրանց ոնց որ բերում են հատուկ այդ երկիրը պարտվելու համար։ Եվ մեկը խնդրել է, որ պարոն Նահապետյանը Արարատ Միրզոյանի խոսքերը մեկնաբանի։ Ինչ խոսք, որ խոսքերը։ Իսկ ինչ է ասել։ Կարծեմ բանի հետ կապված, որ մենք այո կգնանք։ Թող դնեն, ոնց էր բառացի ասել, մի հատ կգտնեք երեխեք բառացի։ Արարատ Միրզոյանի։ Չէ, երեկ որ Newsam-ն էր մոտեցել քարոզարշավի ժամանակ, եւ Newsam-ին էր այսօր էլ ա խոսել։ Խեղճ Հայկ Նահապետյան, մնում Արարատ Միրզոյանի ասածները մեկնաբանեմ, լավ ինչի։ Հա։ Ասա, արի, արսի բառացի ասա, կամ ասա։ Բառացի ասում եմ, Արարատ Միրզոյանն ասել է, ասաց է, այնա որ մենք կորոշենք, մեզ ոչ ոք չի ասել դուրս եկեք ԵԱՏՄ-ից, մենք երբ որ ժամանակը գա կորոշենք։ Այսինքն Պուտինը չպետք է մեզ ասի, էլի, Դե։ Արարատ Միրզոյանը ասող տղա է դարձել։ Իտոգ տվող։ Դե դա համար երկրի վիճակն էլ էս է էլի։ Արարատ Միրզոյանը պիտի ասի։ Հետաքրքիր է, մարդիկ իրիկունը, որ ասենք երեկոյան որ լվացում են, մաքրվում են, հայրում մեջ որ իրանց նայում են, հետաքրքիր է, այդ հայլու մի մասը թքի մեջ չի կորում։ Չէ։ Որ էս ինչ, էս երկնքից էս ոնց ընկավ էս իշխանությունը, էս ինչ կպնել կպավ։ Հա, կինս էս բիզնես ոլորտ, էսա պատասխանատու, ես որտեվ իրենք գիտեն իրանց թուրքերը ինչի համար են բերել։ Հա, հետ չեն տանելու մատաղացու։ Ես իմ ինչի համար են բերել։ Իրանք գիտեն, իրանք միշտ գտնում են, ամենտեղ գտնում են այդ ազգի տականքին։ Թափթփուկ անհետագից։ Հա, բայց գալու է քարեր հավաքելու ժամանակ, թող յուրաքանչյուրը իմանա։ Հա, բայց այնպես չի, որ պիտի դուք տենց հանգիստ նստեք, մտածեք ինչ որ մեկը ձեր փոխարեն անելու է։ Այդպիսի բան չկա։ Ոչ մեկ, ոչ մի, այսօր ռուսը ինքը իր համար անում է, դաժե ուկրաինացին է իր փոխարեն, ամեն մեկը անում է։ Այնպես որ մեր ժողովուրդն էլ, մեր քաղաքական ընդդիմությունը իր գործը պիտի անի, այդքան բան, ես ուրիշ բան չասեմ։ Ամեն մեկը իր գործը, այո, իշխանության գործը սա է, իրենց ծառայող մանկլավիկների գործը դա է, մեր գործն է սա է։ Հիմա կռիվ է գնում, եւ այդ կռվի մեջ Չէ, բայց այս ժողովուրդը իր գլխի վերևը թուրքը կանգնած, կրակում է այնտեղ, սպանում է, ինքը դրան չի հավատում, այնտեղ եկել է իրան խաբում է, հավատում է, ինչ ասես այդ Դե հիմար է այդ մարդը։ Կամ ուզում է հիմար ձևանալ, տականք է, ոնց որ դուք եք հիմար ասում։ Թե հիմար չի, 600 քանի հազար մարդ գնաց սեպտեմբերի 21 թվականին գնաց իրան ձայն տվեց։ Գլխի վերևն է, չէ, բերե կանգնացրել։ Հիմա ջերմուկի գլխի վերևը կանգնած է։ Այդ հյուրանոցի տերը գրկաբաց, այնտեղ մարդ էր հավաքել, բոլոր աշխատողներին տարել էր, որ այդպես ընդուներ։ Ինչ ասես այդ մարդուն։ Իրա գլխի վերև, հասկանում եմ, ինքը ուրիշ տեղ է միլիարդներ աշխատում, բայց իրա գլխի վերևը Լավ, ես օրինակ բերեցի մեր հաղորդման սկզբից։ Գայլը, որը ունի այդ պայն հիշողություն, գիտի իրենից ծնված ով է, եւ անգամ կենդանական սեռական կապի մեջ չի մտնում։ Գիտի ծնողներ ունի, որոնց պարտավոր է պահել։ Այդ առումով գայլը ամենաբանական, եթե մենք այդ պրիզմայով տեսնենք, կենդաններից մեկն է։ Կան, որ առաջնորդում են, այո։ Եվ հիմա նայեք, սա կենդանական աշխարհի մի դրվագ, հիմա հաջորդ դրվագը ասեմ։ Հորթին տանում մորթում են, կողք այդ մորթելու ժամանակ ումից որ ծնվել է, կովը արածում է։ Իսկ իրականությունից կտրված։ Հիմա մեկ-մեկ ինձ թվում է, թե մենք այդ իրականությունից կտրված ենք։ Դա նույնն էր 1915-ին, երբ որ մի գյուղի վրա հարձակվում են, դիմադրություն, կոտորած, ջարդ, մեկը մի կերպ մազապուրծ փախտում էր, գնում էր ավելի բարձր լեռնային գյուղերում, ասում էր ժողովուրդ, թուրքերը կփրկի, ռուսը կգա մեզ կփրկի, դե հայհոյեք, հետո ասեք ռուսը կգա մեզ կփրկի, բոլոր տականքները, հատկապես այն հակառուսական որ կա, չէ, տևական 30 տարի մտածա, գլուխը չէ, չէ, ռուսը կփրկի, ռուսը մեկը կգա։ Իսկ ինչու՞ պիտի գա։ 300,000, այստեղ 250,000, 200 տարի առաջ թափվեց, որ մենք արուն թափվեց, չէ՞։ Հիմա հետո մենք պետություն, պետականություն 4 միլիոն ժողովուրդ եղանք։ Հիմա անկախ հռչակված Հայաստանի պայմաններում այդ 1.5-ը կորավ, հիմա 2.5 ենք։ Հիմա էս էլ է կամաց-կամաց մաքրվելու։ Հիմա էս է։ Իսկ ազգեր են եղել, որոնք կայսրություններ են ստեղծել, չկան ընդհանրապես, անունները չկա։ Ազգեր կան, կայսրություններ են ստեղծել, անհայրենիք տարբեր երկրներում հյուրի կարգավիճակով ապրում են։ Օրինակ ասուրներ, ցավոք սրտի ասենք, մեր շատ մոտ ժողովուրդ։ Բայց ազգ կա, որը կայսրություն է ստեղծել, մինչև հիմա հավակնություն ունի եւ ամեն ինչ անում է, որ ինքը աշխարհում որոշողներից մեկը լինի։ Խոսքս Իրանը, օրինակ։ Ուրիշ քաղաքացի էլ դիմացը դուրս եկավ, հերիքա հող տաս։ Հա։ Այո։ Այսինքն կամաց-կամաց թող փառք տանք Տիրոջը, այս արթնությունը թող լինի։ Այո, դժվար է, որտեվ մանիպուլացված մարդուն շատ դժվար է, հիպնոսացված ազդեցության տակ մարդուն շատ դժվար է բերել այս դաշտ։ Բայց որ եկավ, ինչպես ասում են, իրանք արագ պիտի ճողոպրեն։ Ուղղակի, որտեվ մարդիկ հասկանում են, որը որից հետո է։ Հունիսի 7-ը ճակատագրական է, հարգելի քաղաքացիներ։ Մեր այստեղ ֆիզիկապես լինելու։ Բոլոր ընտրատեղամասեր մի ընտրեք Փաշինյանին առաջին պայման, եթե ավելի առարկայական անցողիկ շեմ ունեցող 3 ուժերի համարներն էլ ասում ենք, չէ՞։ 3 7 17, ճիշտ եմ հիշում։ Չէ՞։ 3 7 3 7 17։ Այդպես։ Եւ մի խափնվեք, որ իբրև թե չգիտեմ ինչ ընդունելության է արժանանում, ինչը, այնտեղ կարող են իսկապես, ես ասեցի, տականքներ, որ իրանց փոքր շահով են առաջնորդվում, կան այդպիսի մարդիկ էլ կամ չգիտեմ, մոլորյալներ, որ ինչ որ հուզվում են բան, հետո մեծ հաշվով դե պաթոլոգիան էլ չէ, նորմալ է, հիվանդության պես բան է, պաթոլոգիկ մարդիկ կան, որդուն տարել է, ինքը էլ դեռ հավատում է կամ չգիտեմ ինչ։ Հիշեք, որ նաև մեծ մասին առավոտյան խոսում էի այդ շրջաններից միտեղ, ասում են բոլորին, բոլորին անխտիր դրված է դպրոցներ, իմ ոնց որ լինում է, էլի։ Այսինքն այդպես։ Եվ հետո ինչ ասում, այնտեղ ինչ են հայտարարում, հայտարարում են, որտեղ համերգ պիտի լինի։ Այսինքն մի մասը գնում է այդ թանկ հրավառություններ, համերգներ, այդ ամեն ինչին հետևելու, այնպես որ այ հիմա տեսեք Նիկոլ ինչի է բախվում։ Դիմացը մեկն ասում է, այդ սաղ տա շպրտի մի կողմ բեր իմ հայրենիքը, մյուսն էլ ասում է հողերը հերիք ա տաս։ Շնորհակալություն։